Լույս բարձրացրել հեռուստատի տողներ, կենտրոն հեռուստաընկերության ուղի եթերում մենք մեր աշխատանքը սկսեցինք եւ առաջարկում ենք այս երկու ժամերի ընթացքում լինել մեզ հետ, քանի որ ես եւ Անուշիկը ջանք ու եռանդ չենք խնայում, որպեսզի ձեր առավոտները եւ առհասարակ մեր առավոտները ավելի հետաքրքիր, բովանդակալից եւ մշակույթային դարձնենք։ Այո, լույս բարձրացրել հեռուստադիտողներ, մենք անգամ հասցնում ենք վիճել այս ընթացքում, թե ով պիտի առաջինը ձեզ բարի առավոտ մաղթի։ Ինչպես միշտ ես իհարկե զիջում եմ տղամարդուն, որպեսզի ինքը սկսի։ Ինչպես տեսնում եք, վերջին շրջանում Դավիթ առաջինը ձեզ ողջունում։ Ես իհարկե մեծ սիրով ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր արտնացել են եւ միացել են կենտրոնի առավոտին, ինչպես միշտ մեզ մոտ լինելու է ամենահետաքրքիրը, ամենատարօրինակը, երբեք չգիտես, թե մեր ուղիղ եթերում ինչ կարող է լինել, բայց որ բարձր տրամադրությունը, հետաքրքիր հյուրերը, մշակութային յուրաքանչյուր թողու բող քննարկվելու է տաղավարում, այդ հաստատ է համեր խոհանոցը, ինչպես միշտ կամեր տաղավարում եւ իհարկե հետաքրքիր նորություններ բամբասանքներ իրականությունից, այսօրի դեպ ասեմ, որ շատ լավ բամբասանքներ ենք ունենալու, մի քիչ մեր իրականությանը մոտ երևույթների ենք անդրադառնալու, որտեղի են ունենում փաստորեն նաեւ աշխարհահռչակ ձեզ համար ծանոթ անունների հետ, իսկ թե ինչ է լինելու կիմանաք, եթե հետևեք առավոտյան ծրագրին։ Հիմա Համլետին ասենք բարի առավոտ։ Բարի լույս ձեզ։ Բարև Համլետ ջան։ Շնորհակալություն, լավ, դուք ո՞նց եք։ Լավ, շնորհակալ եմ։ Ինչ այսօր սպասվում խոհանոցում։ Այսօր իտալական խոհանոց, Կիպոլա կարոտա պաստա։ Պատրաստման եղանակերի պարզ է, բաղադրիչները հասանելի են, պատրաստման գործընթացելի արագ։ Պատրաստելու եմ տուբեցի տեսակի պաստայով։ Նախ առաջնարդ շոգը խաշվել ենք տուբեզի տեսակի պաստան, մի փոքր աղով և բուսայուղով համեմված ջրով, որից հետո առանձին տապակելու ենք սոխը, գազարը, մեր արմատֆուդ ընկերության արտադրած լոլիկը սեփական հյութով օգտագործել ենք որպես սոուսանման զանգված, և այդ ամենը պատրաստի սոուսով միացնելու ենք մեր պաստային և միասին տապակելու ենք նաև ծնեբեկը։ Հետաքրքիր բաղադրատոմս է, վիտամիններով հարուստ, բաղադրիչները պարզ են ու ինձ թվում է դուր կգա ձեզ։ Այո, յուրաքանչյուրին հասանելի, պարզապես քո ասած պաստան մենք տանը սովորաբար ասում ենք ուղղակի մակարոն անցնում ենք առաջ։ Չէ, ուղղակի որ հատուկ անուն ունի։ Ուղղակի մակարոնը տարբերվում են, բաղադրությունը իրենց ինչ ձևաչափ է, սովետական միությունում հայտնի գազերով բերեց հասկացողություն կար։ Բոլորը ես անգամ հիշում որ մայրս էր պատրաստում տանը։ Բոլորը տանը պատրաստում են, թե է։ Նայեք, այլևս ոչ, որովհետև այնքան տարբեր վտանգավոր բաներ տեղի ունեցան տան պահածոների հետ կապված, որովհետև ի վերջո մենք այդ բարձր ջերմաստիճանը չենք կարող ապահովել, որ շատ այդպիսի պահածոներից հրաժարվեցին կանայք։ Հիմա եթե մեր տատիկները մեզ լսում են, ասում են՝ բալես, ինչ ես խոսում, դու ինչ ես խոսում, հենա 48 հատ փագել եմ, ուտելու ենք ծնվել։ Չէ, մեր տանը պահածո միշտ կա, ես իդեպ պիտի ասեմ, որ մեր տանը միջև այսօր էլ մայրս ամենատարբեր պահածոներն անում է կոմպոտներ, իհարկե, բայց որոշ պահածոներ, որոնք առաջ շատ նորաձև էին ու բոլորի տանը կար, հիմա քիչ չէ։ Որպեսզի տեսնենք Անուշիկը ճիշտ է ասում, թե ոչ, մենք պետք է հյուր գնանք անպայման, պարտադիր, իհարկե։ Մեր սիրով, մեր տունը միշտ բաց է իր դռները ընկերների համար, երբ ուզեք։ Ուղղակի նախապես ասեք, որ տանը լինի։ Ես իհարկե կասեմ, նախապես կասեմ, որ այդ համեղությունները վերջացած չլինեն, գոնե ամեն ինչից մի հատ պահած լինի։ Լավ, ես բացեմ գաղտնիք, չնայած կարծում եմ իմ ընկերներից բոլորը գիտեն, ուրեմն մեր տան պատշգամբում կա բուխարի։ Յա։ Եվ այդ բուխարու մեջ ընկերների համար միշտ պատրաստվում է համեղ խորոված։ Այնպես որ ես պարզապես դեռ համեստորեն լռում եմ, որովհետեւ սպասում եմ մի քիչ եղանակները բացվեն, որպեսզի եւ այնտեղ նստելը հաճելի լինի, ցուրտը լինի, բազենք տուն եւ խորոված պատրաստելու ընթացքը պատշգամբում լինի ջերմ։ Ես այսօր կզանգեմ Սուրենյան Գագիկին, մի հատ կճշտենք ինչ հակատարում։ Ինչ եղանակ է սպասում։ Շուտով տականում է, խոհարարն էլ ունենք, համ ընկերը, համ խոհարարը, համ էլ լավ խորոված կպատրաստի։ Մենք ինչ ուզենք ունենք, իհարկե լավ խորոված կպատրաստի։ Տրամադրությունն էլ կա։ Տրամադրությունն էլ կա։ Ուղիղ եթերում հրավերը եղավ։ Այո։ Լավ, ինչ ենք խորովածի հետ միասին ուտելու։ Դե, քանի որ խոսեցինք ուտեստի մասին, Կիպոլա կարոտայի հենց հիմքում ընկած է, այդ նույն գազարով բերեցի հիմքն է, պատրաստվում է մի փոքր սոխը,
լոլիկը սեփական հյութով ու մեծ քանակությամբ գազար, քանի որ գազարը այս անգամ ալդենտե պետք է չլինի, մի փոքր ավելի շատ եփած, նախորդ մի քիչ շոքի խաշեն, որից հետո արդեն կավելացնենք սոխարացին ու մարմանդ կրակի վրա, լոլիկը սեփական հյութով կօգտագործենք, կեփենք, կստանանք սոուսանման զանգված, մեր ավանդական այդ գազարով պերեցի հիմքն է ստացվում, ուղղակի իտալական ձևաչափով արդեն։ Շոքի խաշված պաստան տապակելու ենք ասպարագուսով, ու ընթացքում ավելացնում ենք ձվի դեղնուց մի փոքր թթվասեր, որ ստանանք այդպես իտալական սոուսանման զանգված պաստայի վրա, ու այդ երկուսը միասնելով մի փոքր մանր կտրած մաղադանոսով մատուցելու ենք։ Բաղադրությունը պարզ է, բոլորին ձևաչափը գրեթե ծանոթ է, համային փունջն էլ տարբերվող է, ուստի այն ավանդական բոված հետո շոքի խաշված մակարոնից տարբերվում է ու ավելի հաճելու ու ավելի օգտակար է, ու ձևաչափը պատրաստման ավելի ճիշտ է։ Ես գոհ եմ, ես գոհ եմ։ Գոհ ես, սունկ չկա, բայց գոհ ես։ Ասպարագուսկը։ Ծնեբեկ, այո։ Շնորհակալություն Համլետ, դե ինչ, վերջում կտեսնենք սիրելի հեռուստադիտողներին ինչ է եղել։ Երբ ես ուզում եմ անդրադառնալ եղանակի տեսությանը, միշտ մտածում եմ, որ գուցե անտեղի է, որովհետև բոլորն ունեն հեռախոսներ հիմա իրենց ձեռքի տակ, և իհարկե արագ կարող են այսպես բացել ու տեսնել, թե ինչ եղանակ է սպասվում, բայց ես պիտի ասեմ, որ ես այն մարկանցից եմ, որ ամիսը մի անգամ դա չի անում և միշտ ուղղակի եղանակին եմ հետևում, դե ինչ եղավ, եղավ, բայց նրանք, ովքեր իմ նման սովորություն ունեն և չեն հեռախոսին հետևում առանձնապես եղանակը հետևելու համար, ես ասեմ, որ ցերեկը սպասվում է 16-ից 18 աստիճան տաքություն, գիշերը 5-ից 7, բավական սառն է, երեկոյան 11-ից 13 աստիճան տաքություն, մի քիչ քամի է լինելու, ամպրոպ, հուսանք անձրև չի գա, բայց քիչ հավանական է։ Ես առաջարկում եմ այս եղանակը մենք վայելենք, որովհետև շատ շուտով առջևում շոքեր, այո, շոքերն են լինելու, եւ մենք այդպես շատ շոքած, կարմրած, վառված գալու ենք եթերի ու ասենք, ժողովուրդ, ինչ լավ էր ապրիլ ամիսը, մարտ ամիսը, իսկ հիմա ես առաջարկում եմ տեսահոլովակ դիտենք, որպեսզի մեր տրամադրությունը էլ ավելի բարձրանա, դե իհարկե լավ երաժշտությունը միանշանակ լավ տրամադրության գրավականն է, հետո վերադառնանք և քննարկենք տարբեր բաներ։ Խնդրեմ։ Վայելեցինք հրաշալի երաժշտությունը և իհարկե էլ ավելի հրաշալի տեսահոլովակը, այս տեսահոլովակը ժպիտ է առհասարակ Նեմրան ահագին ճաշակով։ Միշտ էլ լավն է եղել ինքը։ Երաժշտություն է, այո։ Ժամանակ այդքան էլ հայտնի չէին, բայց տարբեր ակումբներում ես իրենց համերգներին մասնակցել եմ, միշտ ճաշակով, միշտ ուրախ։ Դիտես հայտնի չէին, որովհետև մի տեսակ հասարակությունը չէր կարողանում սովորել այն մեր հին ծանոթ երաժշտությունը նորովի գործիքավորած, հետո դա դարձավ շատ նորաձև, և իդեպ պիտի ասեմ, որ ինչ լավ է, որ տենդենսը փոխվում է, հիմա հարսանիքներում շատ երիտասարդներ իհարկե նախընտրում են այս տեսակ երաժշտություն։ Ես ողջունում եմ, այո, ողջունում եմ։ Դու ես կարողանում նմանակել որպես դերասան։ Ես իդեպ պիտի ասեմ, նեղ միջավայրում, այո, ես իդեպ պիտի ասեմ, որ հետաքրքիր բան է, ես առհասարակ նմանակել չեմ կարողանում, առհասարակ որևէ հայտնի մեկին, ու բոլորին թվում է, որ եթե դու դերասան ես, պիտի կարողանաս նմանակել։ Ճիշտ հակառակը իմ աղջիկը, որը առհասարակ չէլ հետաքրքրվում է մասնագիտությամբ, իհարկե ոչ հայտնի մարդկանց, բայց ընտանիքի անդամների կարող է այնպես նմանակել, այսինքն շատ բռնած այդ խարակտերային գույնը, ինձ մոտ 0 մակարդակի վրա է դա, չի ստացվում։ Այդ առումով տենց ինձ մոտ էլ 0, բայց ինչ-որ մի բան ստացվում է, հետո կփորձենք։ Ես իդեպ էլի ուզում եմ անդրադառնալ երեք ականատես եղա, որովհետև խոսեցի հիմա, որ ես շոքը կսկսվի ու հատկապես այդ դեպքում բնականաբար բոլորս և մեքենայի պատուհաններն ենք իջեցնում և դրսում են շատ մարդիկ, բայց երեք ես նկատեցի մի քանի մեքենաներ անգամ ազդանշանում էին այդ ավտոբուսի հետևից, նկատեցի, որ անգամ միկին նկարում էր, հետո ես հիշեցի, որ քանի հատ ես ունեի նկարած վիդեո փոքրիկ տարբերակներով, թե ինչ ծուխեր դուրս գալիս այդ ավտոբուսի հետևից, ես պիտի ասեմ ամենայն ազնվությամբ, եթե մոտենում էիր մոտավորապես 10 մետրի վրա, ոչինչ չէր երևում առջևումդ, լրիվ սև ծուխեր, ու հիշեցի, որ ասացիր, որ նոր ավտոբուսներ են ներմուծվել, որոնք պիտի արդեն շուտով կիրառվեն, գուցե կիրառվեն, չգիտեմ, ինչ-որ հատվածներում չեմ նկատել դեռ, բայց պիտի ասեմ, որ դա սարսափելի երևույթ է, ես պատկերացնում, եթե այսպիսի, որովհետև այդպիսի բան նկարել եմ, մի 3 ավտոբուս, եթե այդ ընթացքում իրար հետևից գնում է կամ իրար մոտ գնում են, առհասարակ տեսանելիություն չկա։ Յուղ էր վառում, էլի, յուղ էր վառում։ Եվ չգիտեմ, այդ ինչ վառելիք է, կամ ինչի պատճառով է, որ այդպիսի ծուխ է, հիմա կարելի է հասկանալ, կամ ինչ-որ բան են, չէ՞, տեղադրում, որ ինքը ֆիլտրում է։ Յուղ է վառում մեքենան։ Դե լավ։ Կատակ չեմ անում, յուղ է, այո։
մեքենան երբ որ յուղ է վարում։ Այսքան անսարքությունից է։ Իհարկե։ Բայց ես հիշում եմ, որ ասում են, չգիտեմ ինչ էր այդ մասի անունը, որ դա երբեմն հանում են, եւ այո, այդ դու կատալիզատորների հետ։ Այո, որ հանում են դա եւ ինքը փաթոնը ոնց որ չի ֆիլտրում։ Իհարկե դա էլ է։ Եթե դա ճշտվում է, չգիտեմ, երևի մարդիկ ավելի լավ կիմանան կամ համապատասխան մարմիններ, ովքեր զբաղվում են դրանով, գուցե պետք է տուգանել այդպիսի մեքենաներին, ովքեր հատուկ հանել են դա։ Հարգելի, Հայաստանի Հանրապետությունում 70-80% մեքենաների կատալիզատորները արդեն հանված են, որովհետև դա բավականին թանկ հաճույք է, մարդիկ հանում են եւ վաճառում են։ Իսկ եթե չեմ սխալվում, հիմա օրենք կա։ Այսքան բոլոր մեքենաների սկզբանե ունեն դա։ Իհարկե։ Ինչի մասն է խոսքը։ Շատ թանկ, այդ ինչքան թանկ։ Դե նայած մեքենա, այսինքն կարող է 150,000-ից միջև հասնել մի քանի միլիոն։ Հիմա բոլորը մեքենաները բերում են, այն ժամանակ, եթե չեմ սխալվում, օրենքը չէր կիրառվում, կատալիզատորները վաճառում էին։ Հիմա, քանի որ օրենք կա, որ եթե օրինակ ներմուծվել է մեքենան 2022 թվականին, եւ արդեն երբ որ գնում է տեղ սպասարկման վայր, որտեղ որ պետք է տեխնիկական զննում անցի եւ կատալիզատոր չկա, արդեն եթե չեմ սխալվում, ինքը տուգանվում է։ Իսկ եթե 5 տարի առաջ է բերվել, օրենքը իրենց վրա չի ազդում, այո, սա շատ լուրջ խնդիր է։ Բայց ես ակնկալում հենց այդ օրենքը պիտի ավելի հետ գնա, որովհետեւ ինչ ասել, 5 տարի առաջվա մեքենան դեռ նորմալ Թարմ մեքենա է, չէ՞, համարվում։ Ինչի համարեմ ես ասում։ Ինչի համարեմ ես ասում, քանի որ կատալիզատորները վաճառելուց ասում են բավականին թանկ է, գնելուց կրկնակի երակի անգամ թանկ է, հիմա իրանք իմ կարծիքով պետությունը չի կարող ստիպել բոլորին մարդիկ, ովքեր կատալիզատորները վաճառել են, նոր կատալիզատորներ տեղադրեն, իսկ հին կատալիզատոր դու չես կարող տեղադրել։ Հենց դրա համար հիմա շատ մեծ խնդիր ունենք մենք օթի աղտոտվածության հետ կապված, բայց այն ինչը որ դու ասում ես, որ սև ծուխ է դուրս գալիս, դա երբ որ յուղը այրվում է, մոտորի յուղը երբ որ այրվում է, այդ դեպքում է սև ծուխ դուրս գալիս։ Հասկացա, բայց ես կարծում եմ, որ երբ մենք խոսում ենք առասարակ տուգանքներից, պիտի հասկանանք, ենթադրենք, մենք կարող ենք տեղի անտեղի տուգանել մարդկանց, որոնք առանձնապես, այո, որ թեթև կամ անզգուշությամբ ոչ էական խախտում են արել, բայց երբ մենք խոսում ենք նրա մասին, հոծգից չէ, լավ, չգիտեմ, ես հիմա կարող եմ ասել, ես բազմեցես ամբողջ օրը ընկած քաղաքապետարանի հետևից, փորձում եմ ապացուցել եւ այդ նկարները ուղարկել, որ ես վճարել եմ կայանատեղի համար, բայց դուք ինձ տուգանել եք եւ բազմեցես դա բեկանվել է, բայց դա process է, որ ինձ ժամանակ է խլում աշխատանքի պատճառով, ես պիտի նստեմ սկսեմ ապացուցել։ Հիմա այսպիսի տուգանքները որպես կանոն շատ ուշադիր են դրա նկատմամբ, բայց մեքենաները դու ասում ես մինչեւ 2022 թվականի, միշտ ես կարծում եմ շատ ավելի պետք է հետ գնալ եւ լուրջ ուշադրության արժանացնել, որովհետեւ մենք խոսում ենք արդեն բազմիցս ասել ենք դրան, պետք է տուգանենք, ես կարծում եմ սրան պետք է ավելի մեծ առանձնահատուկ ուշադրություն դարձվի եւ նման մեքենաները տուգանվի, կամ չգիտեմ ավտոբուսների համարով է պատասխանատու քաղաքապետարանը։ Դե մեքենան մեքենա է, անկախ նրանից, եթե մեքենան ասարքի պետք է տուգանի։ Չէ, եթե ավտոբուսը պատկանում է քաղաքապետարանին, վարորդը չի կարող, չէ՞, ինքնուրույն ենթադրենք խնդիր ստեղծել այդ մեքենայի համար, ինքը կամ կարող է անսարք լինել եւ դա պետությունը պիտի վերանորոգի, չէ՞, եթե ինքը ավտոբուսի վարորդ է։ Եթե իր սեփական մեքենան է, դա արդեն պարզ է։ Հիմա ստացվում է, որ երկտեղ այդ մեծ ուշադրությունը պետք է լինի, որովհետեւ հատկապես երբ մենք արդեն ամռանը ասում ենք, որ կենտրոնում շնչելու օդ չկա, սա նաև գալիս է դրանից, որ անընդհատ չորս բոլորը եւ մեքենաների եւ ավտոբուսների պատճառով սարսափելի ծուխ է, որը անմիջական ազդեցություն ունի մեր առողջության վրա։ Այ դու ճիշտ ասացիր, տեղ զննման ժամանակ պետք է, չգիտեմ, կամ արգելել այդ մեքենան վարել, ինչ որ թուղթ փակցնել վրան, որ չկա կատալիզատոր եւ այդ թուղթն էլ իրավունք չունես փոկելու եւ այդ մեքենան պետք է կանգնի այնքան ժամանակ, մինչեւ լույսը դարձնի։ Այստեղ բայց գիտես խնդիրը ինչումն է, պետությունը գիտեր, որ ամբողջ Հայաստանը կատալիզատորներ է վաճառում, ես հայերեն չգիտեմ կատալիզատորը իրականում ոնց է կոչվում, կարող է դա նաև հայերեն էլ, այսինքն պետությունը դրա մասին գիտեր ու իրանք ոչինչ չարեցին, որպեսզի մարդիկ այդ ամեն ինչը չանեն։ Այսինքն կանխելու ոչ մի գործողություն տեղի չունեցավ։ Ոչ մի գործողություն չարեցին ու հիմա այս պահին օրենք ընդունես ու մոտ
500000 հոգու դու գանես կատալիզատոր, ստիպես կատալիզատորներ դնեն, դա գրեթե անհնար բան է։ Ես կարծում եմ, չէ, ինչ վերաբերում է արդեն նրան, որ մենք 100 անգամ ասել ենք, որ մենք հատել ենք կարմիր գիծը օդի աղտոտվածության, եթե խոսքը գնում է, այսինքն լուրջ վտանգների մասին առողջության, ամբողջ հասարակության, հիմա 500000-ի տուգանելուն, այո, դե եթե բանը հասել է նրան, որ ժամանակին չի կիրառվել այդ օրենքը, միշտ այդպես է, երբ դու բաց ես թողում որևէ խնդիր, այն հետո շատ ավելի մեծ ուժով է քո գլխին թափվում այդ խնդիրը եւ դու չես կարողանում այդ հարցը լուծել։ Հետեւաբար յուրաքանչյուր խնդիր պետք է ի սկզբանե կանխվի, որպեսզի ինքը ավելի չմեծանա։ Բոլոր առումներով անգամ կյանքն ապրելու եւ որևէ հիմնարկություն ղեկավարելուց սկսած ինչ ուզես, եթե դու դրա դեմը չես առնում, ինքը մեծանում է, անընդհատ ամեն օր մեծանում է։ Հիմա մեծացել է։ Այո, այդ խնդիրը մեծացել է եւ հասել է այն մակարդակի, որ մենք արդեն պետական մակարդակով բացահայտ բարձրաձայնում ենք օդի աղտոտվածության եւ այդ ավտոբուսների կեղտոտ լինելու, սարսափելի կեղտոտ լինելու, որովհետեւ բնականաբար մեկ անգամ վարում ես ու այդ ծուխը նաեւ դնում հենց այդ ավտոբուսի վրա։ Այդպիսի կեղտոտ ավտոբուսներ որևէ երկրում անհնար է տեսնել, որովհետեւ մենք խոսում ենք մի քիչ քաղաքակիրթ երկրների մասին, գոնե թե մեզ մոտ այն որ ջրի խնդիր չկա, երբ ավտոբուսները պիտի դուրս գան արդեն երթևեկության, հա, ամեն երեկո ես կարծում եմ այդ մեքենաները կարելի է լվանալ, որպեսզի առավոտյան մաքուր վիճակում պատուհանները այնքան կեղտոտ են, որ ներսը չի երևում, եւ ուղակի սև ծուխ է դրված այդ մեքենաների վրա։ Հիմա դա էլ չէ պետք է, իմ ջանուս, դա հասարակական տրանսպորտ է, այդտեղ հազարավոր մարդիկ են նստում, ուսանողներ, երեխաներ, գեղեցիկ հագնված, չգիտեմ, այդ մի ձև հնարավոր չէ։ Հարցի լուծման տարբերակը ես գիտեմ։ Ամբողջ քաղաքը տեսքնել է ընկնում։ Ես գիտեմ հարցի լուծման տարբերակը, ուրեմն այսպես պետք է անենք, առհասարակ պետք է փողոցի այդ կարմիր գծերը, պարկովկաները ամբողջովին դուրս գա, փողոցը պետք է լինի, փողոցը պետք է լինի ավտոբուսի համար, այսինքն տրանսպորտի համար առանձին իր գծերով, որտեղ որ իրավունք չունի սովորական քաղաքացիական մեքենան մտնել, եւ փողոցի բոլոր պարկովկաները պետք է դուրս գան, որպեսզի մարդիկ հասկանան, որ եթե գնում են ժամանցի համար կենտրոն, իրանք պետք է իրենց մեքենաներով չգնան, քաղաքում պետք է քաղաքը ամբողջ պետք է պարկովկա չլինի, պարկովկաները պետք է լինեն այն վայրերում, որտեղ որ ի սկզբանե նախատեսված է պարկովկայի համար, եւ շենքերի ներքնահարկերում եւ առհասարակ առանձին տարածքներում, որտեղ որ վճարովի կայանատեր։ Այո, հատկապես որ մեր փողոցները բավական նեղ են եւ այդ կայանատերիները խախտում են, անգամ տրված է որ Խաչմերուկից աջ անընդհատ, հա, լուսացույցը բաց է եւ դու կարող ես անցնել, բայց անհնար է, որովհետեւ այսպես թե այնպես դու կանգնում ես, մնում ես կանգնած, որովհետեւ կայանված մեքենաները թույլ չեն տալիս անցնել։ Եվ ի դեպ, եթե այդ գիծը բաց լինի եւ վարորդների համար անթույլատրելի լինի այդ գիծ մտնելը, տուգանք կարող է լինել միայն տրանսպորտի համար, ինքն տրանսպորտը կարող է եւ նորմալ արագություն ունենալ, որովհետեւ գիտի որ իրեն խանգարող մեքենա խցանում չի լինի, եւ որևէ տեղ երբ խնդրում է քաղաքացին կայանել, այդ ամբարտավան դրսևորումը չի լինի նաեւ, որ այդ մեծ մի քանի մետրանոց մեքենան երրորդ շարքից շատ կտրուկ եւ առանց նայելու ինչ է կատարվում, չի մտնի առաջի գիծ, որովհետև այդտեղ կանգար կա, պիտի կայանել։ Հետևաբար մի խնդիրը, եթե լուծվում է եւ հստակ կանոնակարգվում է, դու նայի դրա հետևից քանի հարց կարող է լուծվել։ Իրականում անգամ առավոտյան այն ժամերին, երբ դու աշխատանքի ես գնում գալիս, ես հավատացնում եմ մեծ տոկոսայինության հարաբերությամբ բոլորի կողմից կնկատվի խցանման թեթևություն նման դրսևորման դեպքում։ Այս իշա քաղաքացու չի խոսում, որովհետև այո, հիմա բոլորը պիտի ասեն, բա որտեղ մենք կանենք մեքենան, աշխատանքի են գնում եւ այլն, բայց դրա միջոցները գտնելը հավատացնում եմ հեշտ է, եւ քաղաքում որևէ գործ անելու համար կարելի է մի քիչ հեռու կայանել եւ ոդկով երկու քայլել ու իմիջալուց վայելել, որովհետեւ այնքան չենք քայլում, որը նաեւ վնաս է առողջությանը։ Վերջ, որոշեցինք տրանսպորտի հարցը։ Չէ, դե ես ամեն օր դրա մեջ եմ, հասկանում ես, եւ ամեն օր լսում եմ մարդկանց այդ բողոքները, որովհետեւ դու ունես ուսանող, դու ուզես թե չուզես շփվում ես մարդկանց հետ եւ այդ խնդիրը։ Մեր հարևան երկրի մայրաքաղաքում արդեն իմ ասածը գործում է, եւ ասեմ, որ ես մարդ եմ, որ շատ երկար 30 տարիներ անընդհատ գնում գալիս է Թիֆլիս։ Այնտեղ արդեն առանձին գիծ ունի ավտոբուսը, այնտեղ արդեն այն պրոպկաները, որ առաջ էին լինում, հիմա արդեն էլ չեն լինում, որովհետև մարդիկ գիտակցում են, որ պրոպկա է լինելու, խցանում է լինելու, իրանք որոշում են, եթե կա մետրո, եթե մենք տարբերակ ունենք մետրով կենտրոն գնալու եւ ասենք, չգիտեմ, ճաշելու ինչ-որ միտեղ, խցանում է լինելու, ինչի համար մենք մեքենայով գնանք, կայանատեղի չի լինելու, որտեղ են կանգնելու։ Ու մի ժամ վատնել դրա վրա։ Հենց այս խնդրի պատճառով
Երևի թե 30-40% արդեն ամենօրյա այդ մեքենայով կենտրոնում բարձր երաժշտության ֆռալու փոխարեն արդեն իրանք փորձում են մետրոից օգտվել կամ տրանսպորտից օգտվել։ Լավ, ուշեցիր, ինչի համար են մեքենայով իջնում կենտրոն, որպեսզի բարձր երաժշտություն լինի մեքենայի մեջ, մի քանի հոգի հավաքված եւ իհարկե միշտ անորակ ու անճաշակ երաժշտություն է հնչում որպես կանոն եւ չափազանց բարձր, որովհետեւ դուք չեք գիտակցում, որ ձեր ազատությունը ավարտվում է այնտեղ, որտեղ դիմացինի ազատությունն է եւ գուցե եւ անգամ ձեր լսած ճաշակով երաժշտությունը պարտադիր չէ, որ ստիպեք լսեն հարակից տարածքում գտնվող շենքի բնակիչները, կանգարում կանգնած մարդիկ եւ առհասարակ, այո։ Լավ, ինչ էր ասել առաջ։ Սա բողոք չէ, սա խնդրի բարձրաձայնում է, որը հիմա քաղաքացիները վստահ իրենց էջերում են խոսում այս մասին կամ իրար հետ հանդիպել են, մենք էլ փորձում ենք այս տիրույթից նաև բարձրաձայնել խնդիրները։ Անդրադառնալով գրքի ընթերցանությանը։ Իհարկե, էլի պիտի ասենք, որ եթե կա ճիշտ դասյարակություն եւ գրագիտություն, անհնար է, որ հաջորդիվ դատարկ կամ անդասյարակ մեկը մեծանա։ Այդ իսկ պատճառով մենք անընդհատ փորձում ենք քարոզել հատկապես պատանիներին, սկսել սիրել գիրքը եւ կարդալ։ Իսկ այսօր էլի ինչ կարաչարկի մեր փոքրիկ լուսին, ինչից կարելի է սկսել, կներկայացնի ինքը, ես վստահ եմ, որ շատերին ծանոթ ստեղծագործություն է։ Ողջույն փոքրիկ ընթերցող։ Գանձերի կղզին շոտլանդացի գրող Ռոբերտ Լուիս Սթիվենսոնի արկածային վեպն է, կապված գանձերի որոնման հետ, թաքցրած ծովահեն Ֆրինտի կողմից անմարդաբնակ կղզում։ Առաջին անգամ հրատարակվել է 1883 թվականին, մինչ այդ 1881-ից 1882 թվականներին որպես թերթոն լույս է տեսել մանկական Young Folks ամսագրում։ Ռոբերտ Լուիս Սթիվենսոնը շոտլանդացի արձակագիր եւ բանաստեղծ է, աշխարհահռչակ արկածային վեպերի հեղինակ, անգլիական նեոռոմանտիզմի ներկայացուցիչ։ Այժմ Սթիվենսոնը աշխարհում 26 ամենաշատ թարգմանվող հեղինակների շարքում է։ Վեպը կազմված է 34 գլուխներից, բաժանված 6 մասերի։ Պատմությունը արվում է գլխավոր հերոսի, գինետան տիրոջ որդի երիտասարդ Ջիմ Հոգինսի կողմից։ Առաջին անգամ էկրանավորվել է 1934 թվականին։ Վեպը ահռելի ազդեցություն է թողել ժողովրդական ընկալման վրա, կապված այն ամենի հետ, ինչ վերաբերում է ծովահեններին, գանձերի քարտեզներին, արագաստանավերին։ Գանձերի կղզին պատմություն է, որտեղ ականատես ենք լինում գլխավոր հերոսի հասունացմանը։ Այն նշանակալի է իր միջավայրով, կերպարներով եւ արկածալի իրադարձություններով։ Երբևէ ամենից շատ էկրանավորված եւ վեմադրված ստեղծագործություններից է։ Կարդա։ Վերադարձանք եւ ուզում եմ եւս մեկ անգամ քեզ հարցնել, դու այսօր ուրشادիր էիր տեսար, թե Արարատ սարը ինչ գեղեցիկ եւ ինչ պարզ էր։ Չէ, այսօր էլի լուրջ խցանում էր, հազիվ փորձում էի ճողոպրել արանքներով։ Իսկ դու հասկացել ես, որ անընդհատ ես այդ հարցը քեզ տալիս եմ, ուզում եմ քեզ խցանումներից շեղեմ, բայց դու անընդհատ քեզ գցում ես խցանումների մեջ։ Հա, չէ, դու ուզում ես ինձ վարակել սար բարձրանալու մոլուցքով։ Նաեւ որովհետև շատերին ես վարակել, բայց ես խոստացել եմ, որ ես կփորձեմ, երբ մի քիչ տակերը կընկնեն ու ես համարձակություն կունենամ սկսելու փոքր սարեր հաղթահարելուց, հետո հաջորդիվ կտեսնենք ինչ կարող է լինել մեր գլխին։ Իսկ ես քեզ խոստանում եմ, որ տակերը, այո, իսկ ես խոստանում եմ, որ տակերը ընկնելուն պես, երբ որ դու մեկ անգամ սար բարձրանաս, դու շատ կցանկանաս, որ ծրտերը ընկնեն նոր սար բարձրանաս։ Իսկապես։ Այո։ Լավ։ Դե սարում շոկ է։ Լավ։ Էքստրեմալ բաներ սկսում ենք կամած-կամած մեծանալով սիրել։ Այո։ Ես ուզում եմ իմիջայլոց ասել, որ էլի վերջերս իհարկե նրանք, ովքեր արդեն ունեցել ցուցահանդեսի ներկա լինելու գիտեն, ովքեր ոչ, ասենք, որ շատ հետաքրքիր ցուցահանդես է եղել, եւ ես կուզեի քեզ հարցնել, Դավիթ, դու հավանում ես Մոնա Լիզայի կտավը։ Քեզ համար կա այնտեղ առեղծված կամ ինչ-որ տարօրինակ գեղեցկություն, որը պետք է նկատել ու հասկանալ։ Իմ կարծիքով ինքը շատ հետաքրքիր աշխատանք է, որ մենք միանշանակ պետք է տեսնենք։ Ես օրինակ բաղջի վիճակվել տեսել, ես ինչի համար բաղջի վիճակվել, որովհետև երբ որ ես գնացի, որ լուվը մտնեմ, այնտեղ այնպիսի հերթ էր։ Այո, դե միշտ։ Այսինքն ես հասկացա, որ 2-3 օր շուտ երևի պետք է տոմս առնել, որպեսզի կարողանալ ներս գնալ, կամ պետք է առավոտյան շուտ գնալ, չգիտեմ, այսինքն անտանելի հերթ էր այնտեղ, եւ ես համոզված եմ, որ եթե ես մտնեի Լուվր,
իմ ամբողջ օրը կորելու էր այդտեղ, իսկ ես օրս արդեն պլանավորել էի։ Դե չեմ համարում, որ կարելի է կորած համարել, բայց ես պիտի ասեմ, որ չէ, կորելու էր ինչի համար, ես կար ժամանակով էի։ Հա, բայց մեկ օրը շատ քիչ է Լուվրը նայելու համար, ես մի ամբողջ օր եմ անցկացրել այնտեղ, բայց ի դեպ ասեմ, այդ շատ մեծ արագությամբ ես անցնում ամեն ինչի կողքով, այնտեղ ուղակի իսկապես տեսնելու համար, եթե չչափազանցնեմ, 4 օր պետք է, որպեսզի դու հասկանաս ինչ կա։ Ինչ հավերում է մորալիզային, իհարկե բավականին հետաքրքիր է հասկանում եւ էլի հերավորության վրա եմ։ Չէ, քանի որ դու հարցեցիր, արի ես պատասխանեմ։ Գեղեցկությունը չի կայանում առհասարակ կերպարի, կերպարի հետ կապված։ Ես դրա հետ չեմ ասոցացնում, եթե նայենք առհասարակ նկարին, այնտեղ միանշանակ գեղեցիկ ինչի։ Նախ սկսենք նրանից, որ եթե հավատանք առեղծվածին, որովհետեւ այդտեղ բազմաթիվ առեղծված կա, միստիկա կա այդտեղ, նախ ասում եմ, որ ինքը իրան է նկարել, հետո նոր կնոջ կերպար է ստացել, այսինքն խոսակցությունները շատ տարբեր են, բայց որ ինքը ֆանտաստիկ նկար է, որ ինքը հետապնդում է քեզ այդ նկարը, այսինքն որ կողմ գնաս, ինքան թե որ կողմ գնաս, քեզ թվում է թե քեզ է նայում, բայց շատ նկարների հետ կարող է սա այս ասոցացումը լինել։ Իհարկե էլ ասում են, որ հարևանը կինն է, որին ինքը սիրահարված է եղել, էլ ինքն է կնոջ դերում։ Ես կարծում եմ, որ իհարկե կարող է լինել հետևյալը։ Ես գիտեմ, այսինքն բոլորս գիտենք, թե ինչքան նկարիչներ իրենց օրոք չեն ունեցել, ոչ այդ հայտնիությունը, ոչ այդ թանկ վաճառելու հնարավորությունը։ Բայց ոչ լավ ինչ։ Եվ երբեմն, կարելի է առեղծված հորինել որևէ երևույթի վրա, հիմա եթե կտավի վրա է, որպեսզի ինքը կարողանա ճանաչում ձեռք բերել, հատկապես այն ժամանակ գովազդի տարբերակը այսքան հեշտ չէր, եւ պետք էր հորինել առեղծվածներ, լեգենդներ, որպեսզի դրանք պատտվեին, հետո իրենց արդյունքը տային։ Այդպես է, թե ոչ, ես իհարկե չգիտեմ, բայց իհարկե Դավինչիի տաղանդի վրա մենք կասկածներ չունենք։ Ես մի բան կարող եմ փաստել, քանի որ միանշանակ ոչ ես, ոչ դու մասնագետ չենք, որպիսի կամ մենք ով ենք, որ քննարկենք այդ նկարը վատ առումով, լավն է թե վատն է, բայց ես այս երևի այս երկար այս հարյուրավոր տարիների ընթացքում ես ոչ մի լուրջ մասնագետից չեմ լսել նման արտահայտություն, որ անլուրջ նկար է կամ ես չեմ հավանում այս նկարը, այսինքն բոլորը կոպիտ ասած խոնարհվում են այդ նկարի առջև, ինքը աշխարհում միակ նկարն է, որը որ գին չունի, չգիտեմ դու դա գիտես թե չէ, ինքը այսինքն գիտեմ, որ շատ է շրջագայում, ինքը գին չունի, այսինքն ոչ մի գնով չի վաճառվում, մարդիկ փորձել են անգամ միլիարդ առաջարկել, ինքը գին չունի, ինքը չի վաճառվում ու միակ նկարն է, որ անգին է, իսկ Լեոնարդո Դավինչին իր ժամանակահատվածում դա ինքը ֆանտաստիկ տաղանդավոր է եղել, 11 մասնագիտություն է ունեցել, եւ Լեոնարդո Դավինչին երևակայի միակ ամենա հետաքրքիր գիտնականներից է եղել, այսպես ասենք, ով որ ամենահայտնի դեմքերից է եղել տվյալ պահին աշխարհում, ամենահայտնի։ Դե իհարկե շատ միստիկ պատմություններ կան Դավինչիի հետ կապված, հայտնի մոստի պատմությունը, որ ինքը նկարել է շատ ավելի շուտ, քան հետո այդ մոստը կառուցվել է։ Ուղղաթիռի հետ կապված։ Իհարկե, ինչի, այո, չանդրադառնալով Դավինչիին, որովհետեւ ինչի մենք սրան անդրադարձանք, մենք խոսեցինք Դավինչիի Մոնալիզայի մասին, բայց պարզվում է, որ հայկական Մոնալիզա էլ կա։ Ինչի մասին է խոսքը, հենց հիմա տեսանյութը կպատմի։ Մայիսի 2-ին, 3-ին և 5-ին առաջնախաղ Կոնստանտին Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնի փոքր բեմում, փոքր բեմի խաղացանկը կհամալրի ժամանակակից դրամատուրգ Ալլա Սոկոլովայի Ֆարյատևի երևակայությունը պիեսը, Օլեգ Գալիցկու ռեժիսորով, մեր հյուրերը արդեն տաղավարում են, Անուշիկը այս պահին կներկայացնի մեր հյուրերին։ Ներկայացնեմ բեմադրիչ Օլեգ Գալիցկի, դերասաններ Լալիտա Բուկիա և Նատալի Հարությունովա։ Բարի առավոտ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Ես կուզեմ իմանալ, մեր հյուրերը հենց այս բեմադրության համար են եկել Հայաստան, թե իրենք այստեղ են բնակվում։ Ճիշտ ասած, բնակվում ենք չէ այստեղ, ես եւ Լալիտան, իսկ Олеգը արդեն Ռուսաստանից է։ Они хотят узнать, вы здесь живёте или в Москве, то есть здешний или нет? Я приехал из Москвы осенью, ну, полгода уже живу здесь. У меня есть армянские корни, поэтому в детстве я приезжал сюда. И бывал здесь, знаю Армению, но живу вот недавно. Парзе, ներկացումը որտեղ է լինելու, ես ինչ-որ չի Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնի փոքր բեմում։ Ահա, ինչ պիես է եւ ինչի համար է հենց այս պիեսը ընտրված, ում կողմից է ընտրված։ Что за пьеса и почему вот эту пьесу вы выбрали? Пьеса – это известная советская пьеса, которая, что интересно,
уже ставилась в театре Станиславского много лет назад, в 70-х, когда, собственно, она была написана. Вот. И когда мне предложили поставить что-то на малой сцене, это малое пространство камерное, я стал перебирать и вспомнил вот эту пьесу, которую давно очень знаю, люблю. И как-то перечитывая ее, мне показалось, что будет интересно именно здесь, в Армении, ее поставить еще раз в этом театре. Ովքեր են խաղում, մեր դերասանները ներգրաված են այս պիեսում։ Այո, խաղում ենք ես, Նատալիան, մենք դու դուբլյոր ենք, այսպես ասած, ես եւ Յանան ենք խաղում մի դերի վրա, իսկ մնացածը Լալիտան են, Լիանան, Սերգեյ Գրիգորյան եւ Հայարփի Զուռնաչյանը։ Այսինքն Նատալիան դուք եք։ Այո, Լալիտա Պոկյա, ես գրայ մամո։ Մամո։ Այսինքն դուք երկուսը նույն կերպարի վրա եք։ Ոչ, ես փոքր քրոջ դերում եմ, այսինքն 16 տարեկան, պատրոստակ, այսպես ասած, իսկ Լալիտան մեր մայրն է։ Լալիտան այլևս Ստանիսլավսկու դերասանների ցանկում է, ինչպես հասկացա, բայց առաջին ներկայացումն է որտեղ։ Այսինքն первый спектакль, так сказать. Нет. Հայաստանում։ Да-да-да, ես 2010-11 года я в театре։ Շատ լավ, հետաքրքիր է, մենք ինչ ենք նոր բացահայտում մեզ մարդկանց, ովքեր փաստորեն մի քանի տարի արդեն Ստանիսլավսկու բեմում բազմիցս հանդես են եկել, որովհետև ստացվում է, որ հիմա մի քիչ էս վերջին թող ու բոհերի պատճառով, քանի որ մենք շատ ենք տեսնում Ռուսաստանի քաղաքացիներ, ովքեր եկել են եւ արդեն աշխատանքի են անցել, բեմադրություններ են անում, խաղում են նրանք, ովքեր դերասան են, ինձ թվում է բոլորը նոր եկած են։ Բայց պարզվում է ոչ։ Ահա, ներկայացման մասին մի քիչ ավելի մանրամասն կարող ենք իմանալ, չգիտեմ, էլ ինչի կարող ենք անդրադառնալ։ Можем больше узнать о спектакле. Что в нём, кто? Да, это история про такого немножко странного человека, который живёт в мире своих фантазий, очень сильно влюбляется в женщину и, в общем, ради этой любви готов на всё. Но мир реальный, мир прагматичный, не принимает его. И случается такой конфликт сильной мечты и реальности. И, собственно говоря, на этом конфликте и выстроен спектакль. Я для себя эту пьесу воспринимаю как историю про то, что мы редко принимаем странных, необычных людей, чувствуем в них какую-то опасность для себя. Но на самом деле именно эти люди, какие-то необычные, странные мечтатели, они больше всего на нас влияют, они больше всего меняют нас, скажем так. Это такая очень лиричная, философская, где-то смешная и в то же время драматичная история, очень камерная и, как мне кажется, очень такая честная, искренняя, когда есть возможность заглянуть актерам в глаза с маленького расстояния. Вот такая... Такой спектакль. Ինձ հետաքրքիր է առհասարակ միայն Ստանիսլավսկու փոքր բեմում է ներկայացումը լինելու, թե առհասարակ ընթացքում ինքը շրջագայելու է եւ Հայաստանի տարածքներով եւ նաեւ Հայաստանի տարածքներից դուրս։ Нам интересно, оно останется только в Станиславском театре на малой сцене или гастроли будут с ним? Это надо разговаривать больше с руководством театра. Такие вещи решает руководство, да. Поэтому я не знаю. Моя задача... Мы только играем. Да, наша задача сделать интересный спектакль, а какая будет его судьба, это уже решит зритель, руководство и так далее. Հետաքրքիր է, երբ մենք անդրադառնում ենք, ինչպես դուք նշեցիք, տարօրինակ մարդկանց, որոնց հասարակությունը մի տեսակ չի կարողանում ընդունել, շատ հաճախ իհարկե չի ընդունում, որովհետև գուցե ձևը չգիտի շփման, եւ մենք փորձում ենք չթաթախվել այնտեղ, որտեղ չգիտենք ինչպես մեզ դրսևորել, եւ սա խառնվում է նաեւ այն կարծիքի հետ, որ մենք պարզապես չենք ընդունում այդ մարդկանց։ Այս տարբերությունը մեծ է, որովհետև նրանք, ովքեր ճիշտ հակառակը շատ ավելի զգուշ են հարաբերություններում եւ չգիտեն կերպը, իրենք փորձում են ավելի пассив լինել, որովհետև չեն ուզում ավելի վնասել։ Հետաքրքիր է, քանի որ 6 ամիս է, ինչպես ասած, եւ ունի հայկական արմատներ եւ ինչպես հասկացա Հայաստանում եղել է բազմիցս, իր համար այդ խնդիրը Հայաստանում արկա է արդյոք, եւ չգիտեմ, համատություն կարող է անցկացնել իհարկե Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ, որտեղ ինքը ավելի շատ նկատում այդ пассивությունը հանրության կողմից կամ քիչ ասենք անտարբերությունը, եթե կարելի է ձևակերպել այսպես։ По
вопрос такой, больше в Москве есть такие люди или в Армении? То есть вы уже здесь 6 месяцев, так можно сказать, и больше где они есть? Больше здесь или в Москве? То есть где вам удобнее? А это что про заект вас? Харта с горами кич хервиц, какие горы? Хаскана в языке примитив чего? Какие люди? Инчи амарез харта. Вот эти необыкновенные, да, можно сказать? Необычные. Необычные, да, более. Ну, я... Это только мое восприятие, но мне кажется, что они есть везде, их везде, в любой стране мира, их везде мало, им везде трудно, потому что в любом обществе есть те, кто не похожи по каким-то причинам, отличаются, и им, конечно, сложно, потому что они не вписываются в общую картину мира. Но зачастую это не только сумасшедшие, которые, так сказать, ну, да, по объективным причинам можно их так назвать, а это просто люди необычные, необычные люди. Не более того. Думаю, и такие есть люди и в Москве, такие есть люди и в Армении, и где угодно. Ну, давайте я на русском буду, потому что долго и длинно говорю, может быть, передать все эти слова невозможно. Да, поскольку нельзя просто на русском канале разговаривать на другом языке, ну ладно. Давайте так, потому что о том ни о чем не будем говорить. Мне интересно, потому что в Армении всегда говорят, вот отличие в том, что у нас нет этого безалаберного общения людей, потому что мы всегда замечаем все, что происходит вокруг нас. Мы очень общительны, мы очень ценим дружбу и всегда хотим, чтобы отношения между людьми были в идеальном уровне. Вот я была, конечно, в Москве, училась там, но если сравнивать, вот безразличие там и здесь огромное, здесь этого нету. И все туристы, которые бывают в Армении, об этом говорят. Вот вы, у вас армянские корни, и я думаю, это дает о себе знать. Вот интересно мне, в Армении иногда, вот когда есть такие странные люди, так сказать, необычные. Допустим, я или многие другие люди могут быть очень осторожны в этом отношении и не хотят как бы портить, если ты не знаешь, как себя вести с теми людьми, где не знаешь, как общаться. Вот в этом уровне может будет видно так, что как бы не понимаем друг друга. А вот не понимать или игнорировать, а понимать, просто быть осторожным, это разные вещи. Вот в Армении, как вам кажется, люди как общаются? Вот разница есть, вот теплота, я не знаю, дружба, вот внимание, безразличие. Вот в этом разница есть в России и в Армении? Ну, мне кажется, просто есть разница в темпераменте и в такой, скажем, в дистанции. В Армении общение происходит на более близкой дистанции, да, и люди чуть-чуть так, ощущение, как вот немножко друг друга трогают все время на эмоциональном уровне. В этом смысле в России чуть-чуть более дистанцированные люди. Но опять же, Россия разная, потому что Москва – это большой город. А проблема больших городов в том, что, конечно, труднее замечать друг друга. И отсюда рождается, наверное, то безразличие, о котором вы сказали. Вот, здесь в этом смысле, да, дистанция меньше, все как-то очень плотнее взаимодействие происходит, и отсюда больше какой-то, может быть, искренности, да, это так есть. Я хочу вас спросить, это Кире, вы пастор Артен Аритунек, ашхателю Иренцет, и в режиссуре, и в директоре, и в Песаскаца. Տարբերություն կա աշխատանքի մեթոդի մեր ռեժիսորների եւ դերասանների հետ համագործակցության։ Ես ամեն դեպքում տարբերություններ նկատել եմ, երբ առիթ եմ ունեցել ֆիլմերում խաղալու օտար ազգի մարդկանց հետ։ Ի վերջո նրանց հետ մի քիչ փոխհարաբերությունները այլ են, քան մենք կարող ենք մերոնց հետ։ Մեզ մոտ հիմա արդեն համագործակցում եք թատրոնում, այդ զգուշությունը, տարբերությունը կա։ Ասեմ այսպես, ես արդեն 2 տարի է, ինչ աշխատում եմ Ստանիսլավսկիում, եւ ես շատ ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ Ալեգի հետ աշխատելու, որովհետեւ իր աշխատելու ձևը շատ հետաքրքիր է, այսինքն ինքը չի պարտադրում, որ ինչ որ ինքը ասում է, դա անես, այլ ավելի քեզ բացատրում է, թե հոգումդ ինչ է կատարվում ու ոնց դու պետք է
да хагас вор хандисатес, а синкан мианкамит хандисатесин гравес. Ес шат урахем вор Олега айн режиссер нарице вор чистипум анел айн инч вор инкнет санкан вор ветев амен дерасани хамаш ад дежваре да вочте хагал у хагале хеш да синкан инч вор кез асумен байц ду анхармарес кез гум ер вор кез теладрумен айн инч вор ду чес узум анес у артен статсуме вор ду анбнаканес хагум. Ев ес шат урахем вор Лолай хед карохатса աշխատեմ, որովհետև ես իրեն շատ հարգում եւ սիրում եմ որպես դերասանուհի, թե որպես մարդ, եւ լիքը բան ունեմ իրենից սովորելու եւ թե հետագայում, թե հիմա, եւ շատ ուրախ եմ, որ ունեցա այդ հնարավորությունը աշխատելու Ստանիսլավսկու անվան բոլոր դերասանների հետ, այսպես ասեմ։ Ինչքան ջերմ մտնոլորտ է մեր տաղավարում։ Ինձ հետաքրքիր է, Ալեգը պատրաստվում է մնալ Հայաստանում եւ էլի բեմադրություններ անել, թե այս բեմադրությունով կսահմանափակվենք տվյալ ժամանակահատվածում։ Нам интересно, вы останетесь в Армении, будете продолжать какие-то спектакли, у вас постановки будут в дальнейшем или нет? Я планирую оставаться в Армении. Ну, в общем, браво. Да. Я надеюсь, что будут еще постановки. Եվ իհարկե վերջում կուզեմ հարցնել եւ ձեզ եւ կարող եք իհարկե փոխանցել նաեւ խոսքս Օլեգին, տեսեք, ներկայացումը լուծում տալիս է, թե ինքը ընդամենը բարձրաձայնում է խնդիրը, որ արկա է, այսինքն մեր իրականության մեջ, կամ դուք օրինակ ձեզ համար որպես արտիստ լուծում կերպը գտել եք այդ հարցերի գրագետ մոտեցման։ Իմ կարծիքով այո, եւ ինձ թվում է դա շատ արդիական պատմություն է այն առումով, որ օրինակ իմ դերի մասին եմ խոսելու, ես 16 տարեկան աղջիկ եմ, որի խնդիրները այդ դեռահաս ժամանակներն են, հա, տարիքն է, այսպես ասած, որտեղ ոչ ծնողներն են իրեն հասկանում, ոչ մեկը, ինքը արդեն պատրաստում է ինքնասպան լինելու, որովհետև ինձ թվում է բոլորը այդ տարիքում ոչ մեկ իրենց չի հասկանում, եւ առավել եւս մայրիկները այդ տարիքում մեզ չեն սիրում, ինչպես մենք ենք մտածում։ Այո, կյանքն անարդար է մեր նկատմամբ, բայց եւ թե սիրահարվելու պահով, որովհետև հենց գլխավոր դերակատարին Լյուբան սիրահարվում է, իհարկե փակագծերը այդքան էլ չբացեմ, բայց այդ սերը նայած, ոն, այսինքն նայած ինչպես կարող ենք մենք դա ընդունել, որովհետև 16 տարեկանի համար դա ինչ-որ բուրուն մեծ սեր է, բայց հաշվի առնելով, որ ինքը սիրահարվում է մեծ տարիքով տղամարդուն, բայց ինձ իմ կարծիքով, որ թեման շատ արդիական է, որովհետև այդ նույն զգացմունքները, այսինքն դու սիրահարվում ես, քեզ չեն սիրա, այսինքն ինձ թվում է բոլորս էլ գիտենք այդ ներկայացումը տեսնել է պետք։ Մարդկային հարաբերությունների եւ իհարկե ավելի շատ, հա։ Այո, ինչպես հասկացա, դրա մասին է։ Այո։ Շատ դերասաներ են ներգրաված, ինչպես թվեցիք։ 6 հոգով ենք, այսինքն 6 հոգով ենք, եւ ես եւ Յանան որպես դուբլյոր ենք հանդիսանում։ Դե ես հուսամ, որ մեր հյուրերը իհարկե կշարունակեն, ինչպես արդեն խոստացան, Հայաստանում ապրել ու ստեղծագործել։ Большое спасибо. Тоже на это надеюсь, да. Այո, ուրախ ենք մենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել զիրելի հեռուստադիտողներ, որ այսօր վաղը ամսի 3-ին եւ ամսի 5-ին առաջնախաղ է Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնի փոքր բեմում, ինչպես տեսակ հայկական արմատներով մեր Ռուսաստանից ժամանած Օլեգը հետաքրքիր բեմադրություն է արել, եւ մեր դերասանները այնտեղ ունեն հետաքրքիր դերակատարումներ։ Էլի եւս մեկ առիթ երեկոները մշակութային իրականության մեջ անցկացնելու։ Միշտ այդ առումով ինձ թվում է մենք հիմա խնդիր չունենք, հատկապես այս վերջին 2-3 տարիներին, այո, անընդհատ պրեմիերաներ են, տարածված թող այդպես էլ լինի։ Շնորհակալ ենք, որ մեզ ունեիք, ձեզ հաջողություն ենք մաղթում, լավ պրեմիերա թող լինի ու թող շարունակական լինեն ձեր գործունեությունը մեր մոտ։ Իսկ հիմա գովազդ մեր եթերում։ Վայելեցինք հրաշալի երաժշտությունը եւ իհարկե մեր հյուրը արդեն տաղավարում է, ես ուզում եմ ներկայացնել ապրիլի 29-ին տեղի ունեցած ցուցահանդեսի մասին ենք զրուցելու գեղանկարչի հետ, Անուշիկը մեր հյուրին կներկայացնի եւ կսկսենք մեր զրույցը։ Տեսանյութը մենք արդեն առիթ ունեցանք տեսնելու, սիրելի հեռուստադիտողներ, մեր հյուրն է գեղանկարիչ Դավիթ Յանը, բարի առավոտ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Ես էլ եմ շնորհակալ հարավերի համար։ Շնորհավորում ենք նախ ցուցահանդեսի կապակցությամբ, որը հետաքրքիր թող ու բոհ է առաջացրել բոլորիս մոտ, եւ հատկապես դե իհարկե առաջին հարցը պիտի լինի, ինչու որոշեցիք Մոնա Լիզա
նորից նկարել, ինչ Դավինչին չեր արել, որ դուք եք փորձել լրացնել։ Դավինչին ամեն ինչ արել է բոլորից։ Բարձր է տալիս։ Հա, չէ, չէ, շատ հետաքրքիր հարց տվեց Անուշիկը։ Այսօր իմիջիալոց ես ուզում եի ես ուղակի գրել էի, որ չմոռանամ, այսօր Լեոնարդո Դավինչի լրանումը մահվան տարեդարձը 504 ամյակն է այսօր, մայիսի 2-ին է մահացել։ Ու ես ասենք ցուցահանդեսի այդ հիմա ես կասեմ ինչի հենց Դավինչի, ուղղակի ասենց ասեմ ինչու Մոնալիզա, որովհետև նախ եւ առաջ ասենք Լեոնարդո Դավինչին Կավլիցի ինքը իմ կուրքը չի, բայց ասենք լուրջ ցանկացած երկրի ցանկացած ազգի լավ նկարիչ, եթե հարցնեք նկարչության ոնց որ այսպես ասած թակավորը Լեոնարդոն, Միքելանջելո, Ռաֆայել, բայց Լեոնարդոն ասենք ժիպիսի մեջ ինքը շատ ոնց ասեմ մի գլուխ բարձր է Ռաֆայելից էլ եւ մնացածից էլ, ու իր գլուխգործոցը Ջակոնդան, չգիտեմ, տենց ինքնան նպատակ չի եղել պատճենը հանել, հետո իմ աշխատանքները պատճել չեն, իհարկե իմպրովիզներ են, բայց ասենք դեմքը ձեռքերը բան, ես պահպանել եմ հնարավորին չափ, որ օրիգինալից չշեղվեմ։ Բայց ի՞նչն էր ոգևորում հատկապես այդ կտավում, որ դուք փորձեցիք երկու Մոնալիզաներ ներկայացնել։ Ես որպես գաղտնիկ ասեմ, 3 հատ ունեմ, 2-ն եմ, 2-ն եմ ներկայացրել։ Բայց ես էլ իմ գաղտնիկի մասին եմ լսել, ձեր երազի հետ կապված, դրա մասին կարելի է կիսվեք հերթադիտողին։ Օ՜, Կավլիցի, ես ինչ որ ասեցի, դա գիտեք ինչպես, մի քիչ շատ ավելի նեղ կրուգով, տենց գիտեն, մոտ 2 բառ ասեմ, որ գոնե ձեր հարցին մի փոքր պատասխանած լինեմ, շատ հին պատմություն է ու դե ասենք, չգիտեմ։ Լավ, սենց եկեք թույլ կտաք այդ հարցին չպատասխանեմ։ Իհարկե։ Կներեք, իհարկե, բայց չպատասխանեմ, որովհետև ես օրինակ գլիքը սցենարներ եմ գրել երազից հետո։ Դա նորմալ բնական տեսնելով կամ գոնե թե մեկնարկը երազում տեսնելով եւ կարծում եմ այդպիսի աշխատանքները միշտ ավելի հաջողում են, գոնե թե իմոտ հաջողել են հենց այն աշխատանքները, որոնց վրա ես վստահություն եմ ունեցել, որ երազը որևէ բան հուշում է։ Ինձ թվում է, որ ձեր մոտ էլ է եղել այդ վստահությունը, որովհետև երազը կարող է հաստատ գոնե թե բարին հուշել, եթե հաստատ բարին է հուշել։ Ես առաջարկում եմ այս հարցը շրջանցենք։ Շրջանցեցինք։ Հիմա անցանք Մոնալիզաներին։ Ինչ տարբերություններ կան այս դեպքում, դուք ասացիք 3-ն են, բայց այդ 3-ի մեջ այս դեպքում ինչ տարբերություններ կան։ Տարբերությունները իհարկ տարբեր նյութերով են նկարած, ասենք մեկը կտավի վրա, օրիգինալը ինքը օրիգինալը Լեոնարդո Դավինչին, փայտա, պոպոկի փայտա, գրունտը կոչվում է Լևկաս, տեխնիկան էլ ինչով ինքը նկարել է, սֆումատո է կոչվում։ Սֆումատոն լատիներեն նշանակում է զատումանյան, մշուշոտ, դրա համար այդ նկարը, ասենք ոնց որ երբ որ նայում ես Մոնալիզային, Լեոնարդոյի բոլոր գործերն են համեմատի այդ տեսակ, որտեղ որ ոչ մի վրցնահարված չես տեսնի, այդ տեխնիկան շատ բարդ տեխնիկա է։ Ես մոտավորապես ասենք չափազանցացնեմ, մոտ մի 20 տարի ուսումնասիրել եմ, որ կարողանամ համարձակություն ունենամ, մի հատ փորձեմ վերարտադրել ու վերապրել այդ վիճակը, ասենք ինչ որ մաեստրոն, չգիտեմ էլի, չգիտեմ, մի քիչ բարդ։ Ինչքան ժամանակ ձեզնից գնաց։ Տարի ու կես, մեկը, 2 տարի մյուսը, 3 ու կես տարի ա տևել, ընդհանուր 5 տարի աշխատել եմ 3 ճակոնդաների վրա ու ինձ թվում է, չգիտեմ էլի, իսկ ցուցահանդեսին 3-ն ներկայացված էին, միայն 2-ը։ Չէ, 2-ը են, մեկը հետագայի համար։ Հետագա ցուցահանդեսի համար։ Այսինքն նա ոչ մեկ չի տեսել դեռ։ Չէ, սրանք էլ չեն տեսել, սրանք առաջի անգամ են ցուցադրվում, ոչ արդ երկրում եմ ես ցուցադրել, ոչ մեզ մոտ։ Ինձ միշտ հետաքրքիր է այս հարցը, առհասարակ 500 տարի առաջ մարդիկ եւ վրցինն են ստացել եւ ներկերն են ստացել, այսինքն ինքը բավականին բարդ է եղել, միչեվ հասունացել է այն պահը, որ պետք է արդեն նկարիչը սկսի նկարել։ Երբ որ դուք այս պահին ստեղծագործում եք, նկարում եք, մտքով դուք տեղափոխվում եք այդ ժամանակահատված, թե այն ժամանակ, ասենք, արվեստագետը ինչքան է տանջվել, հիմա ասենք դուք նկարում եք, օրինակ, 1 տարի, տարի ու կես, այն ժամանակ, եթե չեմ սխալվում, 7 տարի նկարել է ինքը, 7 տարի նկարել է, դեռ անավարտ է մնացել, ներքևի ձեռքը չի ավարտել։ Ինչի համար եմ սա հարցնում, այսինքն դուք մտովի տեղափոխվում եք այդ վերածնունդի առաջ։ Մեկ-մեկ հաջողվում է, ոչ միշտ, ասենք ճիշտ ասեմ, չստեմ, մեկ-մեկ հաջողվում է։ Իսկ փորձել եք առհասարակ ներկերը ստանալ, ոնց որ իրանք են ստացի։ Չէ, որովհետև ասենք այդքան հիմա լավ ներկեր կան, ասենք Ռեմբրանտի Թալենսը,
Ես նկարում եմ կլասիկ, ճիշտ ասած չեմ ուզում տենց բան լինի, Old Holland կլասիկ ներկեր են, որոնք չկան վաճառքի ոչ այստեղ, ոչ Մոսկվա, ինձ իմ ընկերները Եվրոպայից տենց ուղարկում են, ասում են միայն սրանով կարելի է, ասենք հատուկ ճակոնդան նկարելու համար ես այդ ներկերով եմ նկարել, որտեվ իրենց բաղադրությունը նման է ինչ որ վարպետները, դե իրանք Լեոնարդոն ինքը իր ձեռքով է հարել այնտեղ, Ռաֆայելը հարել է տվել, Ռաֆայելը մի քիչ հարուստ է ունեցել են այնտեղ մի քանի հատ, բայց ամեն դեպքում համապատասխանում են այսօրվա ներկերը. Քանի որ ասացեք Դավինչին ինձ համար կուրք չի, ինձ հետաքրքիր է կուրքեր կան։ Բացարձակ, ես կուրք չունեմ, ինքը իմ համար նկարության թագավորն է ու վսյո, այդին վսյո սկազն է։ Ես ինչպես տեսա դուք նաև Լոս Անջելեսում, այսինքն ունեցել եք ցուցադրություններ, նախ կուզեի իմանալ Մոնալիզան շրջագայելու է թե ոչ, և հաջորդիվ կուղեմ հարցս այստեղ տեսնում եմ Սուրբ Ռիփսիմե, Սուրբ Գայանե, սրանք էլի ձեր կտավներն են, չգիտեմ երբ փոքր է կհասցնի մեր հեռուստադիտողը նկատել, իսկ կարելի է մեկնաբանեք այստեղ, այ ճիշտ եմ ցույցում, խառնում եմ, դիտես այստեղ ովքեր են։ Ես չեմ տեսնում։ Ինչ ես տեսնում։ Բայց ուզում եմ հեռուստադիտողը տեսնի։ Վերնագրերը որ կարդակ, ես լավ չեմ հիշում։ Սուրբ Ռիփսիմե, Սուրբ Գայանե, Չգնված հավատարմություն և Նվիրյալ հոգին։ Հենց ինքը չգնված հավատարմությունն է, կողքինն էլ Նվիրյալ հոգին է, ավել բար չեմ։ Սրանք ցուցադրվել են, ես ցուցահանդեսում ես կտավները, թե սրանք ձեր նախորդ աշխատանքներից են։ Սրանք Կալիֆորնիայում են գտնվում, ես կողքինը գտնվում Լոնդոնում, Անգլիայում, այդ բրցիներով աղջիկը, կողքինը կա, իսկ այդ Ռիփսիմեն և Գանեն չի վաճառվում, ես չեմ վաճառում, ինձ մոտ են։ Բայց առհասարակ նկարներ վաճառվում են ձեր կտավներում։ Դե իհարկե, բայց ինչով եմ ապրում։ Բայց ցուցահանդեսի ժամանակ վաճառք եղել է։ Չէ, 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 ես Քավլիցի, ես նկարները շատ թանկ են, այստեղ ես չեմ վաճառում, դիտ իմ համար։ Ինչու՞ չեն առնում շատ թանկ նկարը, պետք է թանկ լինի։ Դե հա, չէ, ես հենց որ չեմ մտածում դրա մասին, որովհետև ինձ պետք էր կարողանալ, ես պատկերացրեք, այդ նկարները նկարել եմ 10 տարի առաջ վերջացրել եմ ու պատկերացրեք, որ 10 տարի չեմ ցուցադրել։ Ճիշտ ասած իմ ընկերներն են ինձ ստիպել, որ վերջապես ցուցադրեմ, չգիտեմ։ Ոչ թե ստիպել են, այնպես եկել ենք մի հայտարարի, որ կարելի է, էլի արդեն ժամանակն է ու ես չգիտեմ, էլի հետո ինչ կլինի, հետո ստացվի։ Ձեր կտավները ես ինչպես հասկացա, փաստորեն Հոլանդիայում, Գերմանիայում, Անգլիայում, ԱՄՆ-ում, Ռուսաստանում, Հայաստանում իհարկե ցուցադրված են։ Իդեպ, ներողություն ձեր խոսքը ընդհատեցի։ Խնդրեմ, չի ասեք։ Իդեպ մի բան ասեմ, չգիտեմ, կարիք կա դրան, բայց քանի որ ստեղ ինձ հարց տվեցին, ասցին վերջի անգամ Երևանում երբ եք ցուցահանդես բացել, ասի 10 տարի առաջ, իբբշեթե 10 տարի պետք է ինձ, որ մտածեմ արժի, չարժի, չգիտեմ, 4 անգամ անհատական ցուցահանդես եմ ունեցել Երևանում, բայց այդ 10 տարի, որ ես 10 տարի առաջ եմ ցուցադրվել, դա չի նշանակում, որ ես չեմ ցուցադրվել։ Մի հատ ասենք թարմ օրինակ ասեմ, 2 տարի առաջ, այսինքն 20 թվականին Մոսկվայից, Մոսկվայում կայացավ միջազգային ցուցահանդես համաշխարհային մասշտաբի, որտեղ, ասենք, ճիշտ ասած, մի քիչ տենց անշնորք էր իրանց կողմից, բայց չէին հրավիրել հայ նկարիչ։ Ես իմ բաներով, ոնց ասեմ, իմ կանալներով, սենց ասեմ, ինձ ինֆորմացիան եկավ ու կարողացան online, այսինքն ես չեմ մասնակցել, իմ նկարը գնա մասնակցի ASCII գոնե հայի ազգանուն կարդացվի, այդ հայտ պատերազմյան վիճակը, ասենք Հայաստան նկարիչ բան չկար եւ այլն, ու հաջողվեց, որ այդ նկարը գնա ու ասենք այդ ASCII գոնե մի հատ հայ մասնակցի էլի, չգիտեմ ոնց ստացվեց, այն որ ասում են աստու կամքներ էլի, այդտեղ այդ նկարը գրավեց առաջի տեղը։ Ես կտավ էր, կտավը կոչվում էր հրեշտակ, 70-ի վրա ու շատ հին աշխատանք էր, 25 տարի առաջ եմ այդ նկարը նկարել։ Այդ ժյուրին եղել է 12 երկրից, ամեն երկրից 24 հոգի էին ժյուրին, էլ ճապոնացի, էլ չգիտեմ ինչ, ու փակ քվեարկություն է եղել, հայ ազգանուն չի եղել, այսպես ասած ժյուրին փակ քվեարկության որոշել է, որ այդ նկարը պետք է առաջի տեղը գրավի, ես այդ նկարը ուղարկել էի ուղակի, որ մի հատ հայի անուն կարդացվի, ու մեկ էլ ես հեռագիր եմ ստանում ու դիպլոմն եմ ստանում, որ իմ աշխատանքը գրավելն է առաջի տեղը։ Առհասարակ դժվար եք ազատվում ձեր նկարներից վաճառքի դեպքում։ Նայած որ նկարից, նկար կա որ իհարկե կա որ բաբշե ես գործեր ունեմ, որ չեմ էլ պատկերացնում, օրինակ ես ճակոնդաները, ես
Вообще-то мекиц карели аражарвел, и он это канал лав чидорсефон. Че арел? Че бан че арел? Вата пахел, эрик эрик. Че, че, лава пахел. Это сусадерваснерит мекне, вор лав че пахел ирен. Че, че, шат лава пахел. Հետաքրքիր է, այս ճակոնդաները արտերկրից դուրս, արտերկրում մեր երկրից դուրս կշրջագային որևէ տեղ։ Ես չգիտեմ, կմտածեմ, Անուշիկ ջան, այսպեսի մի բան ասեմ, ասենք աշխարհում կան մոտավորապես 6 հայտնի ճակոնդա կոպի անելու համար պետքա մարդ չգիտեմ էլի անգամ գժի տեղ տնի կամ պետքան կարողանա դուխը տեղը պետք լինի ես ասենք այդ սվումատո տեխնիկան ահավոր բարդ տեխնիկա սարսափելի տարիներ են պետք տասնյակ տարիներ են պետք որ գոնե մի քիչ թե շատ տիրապետես ահավոր բարդ տեխնիկա է ու աշխարհում մատերի վրա կարելի է հաշվել այն մարդիկ ովքեր այն նկարիչներ ովքեր քիչ թե շատ տիրապետում են Ես ասենք ինձ բան չանեմ, ես տիրապետում եմ համարյա 95%-ով, ասենք իմ Ձեր խորհուրդը կա, փաստորեն մենք առավոտյան վիճում էինք Դավիթի հետ, փորձում էինք հասկանալ, որտեղ է առեղծվածը ճակոնդայի, բացի տեխնիկայից, որը կարող է բարդ լինել, ձեզ արդեն որպես ավելի մոտ գտնված ճակոնդային, որն է Դավինչի ճակոնդայի առեղծվածը, որ ամբողջ աշխարհով ամենատարբեր լեգենդներով միևնույնն է դեռ չի բացահայտվում։ Դե ճիշտ եք ասում, Անուշիկ ջան, մոտավորապես 5-6 հատ այս հաստությամբ կներեք, այտենց փուչ բաներ ա գրած ճակոնդայի մասին, էլ ավտոպորտ, էլ չգիտեմ ինչ հիմարությունների շղթա, որոնք արդեն չափից դուրս ծիծաղալու են, էլի, ավելի նույնիսկ արդեն ուրիշ բացատրություն։ Ոչ մի բացատրություն պետք չի որոնել այդ առեղծվածը, ինքը նկարը, ինքը ոչ թե առեղծվածը, ինքը հանճարեղ ստեղծագործությունն է ու ասենք ոչ մի այն տեխնիկան իա հոգևոր վիճակը, գիտեք ոնց է ճակոնդայի ազդեցությունը, դու որ մի քիչ կանգնում ես, ասենք երկար նայում ես, իան դու զգում ես, որ ոչ թե դու ես իան նայում, ինքն է քեզ նայում, շատ ավելի շատ, քան դու իան, մի հատ սենց հետաքրքիր պատմություն կա, թիվը չեմ հիշում, մոտավորապես 70-ական թվականներին մի հատ շատ հայտնի պոետ, կարծեմ անգլացի է լինում, տենց չի տեսել օրիգինալը ճակոնդան, տենց հրավիրում են Լուվր, չէ, ինքը գալիս է շրջագայելու Փարիզում ու այցելում է Լուվր, դե իան որպես այն որ ասում են ավելի պաչոտնի, այսպես ասած, հյուր, ուղեկցում է Լուվրի տնորեն, այն ժամանակ չեմ հիշում ազգանունը, ուղեկցում են գալի կանգնում է ճակոնդայի կողքը, մենակ մասային հեռացնում են մի 10-15 րոպե կանգնում, կանգնելուց հետո ասում է կներեք, ասում է ինքը իմ վրա առանձնապես տպավորություն չթողեց։ Ես կինը տնորենը ասում է, գիտեք, ասում է ինքը այնքան երկար է այստեղ կախված եղել, ինքն է որոշում, ում վրա տպավորություն թողի, ում վրա դա հայտնի պատմություն է, ում վրա չթողնի, ու ես դե պատկերացրեք, ասենք, առեղծված է, նկարը իրականում առեղծված է, որտեվ ինքը շատ կենթանի է, ահավոր կենթանի է։ Նույնիսկ հիմա որ կոպիաներ են, իմնել են կենթանի, երկար չես կարա նայես, մի 10 րոպե հետո կարող են եղվեք նայելուց, որտեվ զգաք, որ ինքը կարողա ձեր գաղտնիկներն էլ արդեն տեսնում։ Չգիտեմ, մի քիչ տենց մետամորֆոզ, տենց ամորֆ խոսակցություն չլինի, ավելի ռեալ, որ ես ասեմ, ինքը պարզապես, այ, ինչ ասեմ, ինքը պարզապես Լեոնարդո Դա Վինչի հարևանուհին է եղել։ Այսպես ասած, ես առաջնորդվում եմ Վազարի միայն իստոշիկը Վազարին։ Ես այդ մասին ասացի, որ հարևանուհին է եղել, չնայած դրա վրա լեգենդներ էլ կա, որ ինքը սիրահարված է եղել, հիմա այս կարևոր քիչ ավելացել է։ Հա, իրականում միգուցե, ես չգիտեմ, մենք այնտեղ չենք եղել, բայց ասենք ինքը այնքան սիրով անկարել, կարող է եւ սիրելա, չգիտեմ։ Ի պատմության մեջ այսպես է, ճակոնդան 4 տարի հետո մոտավորապես մահանում է, 7-ը, չէ, ներողություն, 2 տարի Դե ամիսը մեկ գալիս է, այնտեղ քնարներ են նվագում, որ դեմքի արտահայտությունը միշտ թարմ լինի, սենց էլի, ասենք ու միշտ այգում ա նկարել, դրսում ա նկարել, ցերեկային լույսի տակ։ Ու արևի արևից չէ էլի, ծառերի արանքում, չգիտեմ էլ, այդ լեգենդները մի քիչ այտենց անկապ են անհասկանալի են։ Իմ կարծիքով հետաքրքիրը հենց դրա մեջ է, որ մենք երբեք չենք կարող իմանալ, թե ինչ է եղել, պետք էլ չի, ու պետք էլ չի, պետք էլ չի։ Ձեր շնորհակալություն հայտնել, որ այսօր հյուրընկալվեցիք մեզ, շատ հետաքրքիր զրույց ունեցանք, ինչ որ մի պահի մենք կարող ենք վայելել ձեր նկարները, տեսնել թե ինչ գաղտնիքներ կտանի ինքը մեզանից, շնորհակալ ենք, որ մեզ հետ եք։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Հաջորդիվ իմանանք ինչ հայտնի կտավ է լինելու կրկնօրինակման տարբերակով, առիթ ունենանք ձեզ էլի հյուրընկալելու։
ես էլ կրկնօրինակման, ես կրկնարու դեմ աշխարհին հայտնի որևէ կտավ փորձեք դուք ձեր տեսակետով ներկայացնել, չգիտեմ, կա այդպիսի կտավ հիմա։ Գիտեք, ես մի բան էլ ասեմ, որ չմոռանամ, պատկերացրեք աշխարհին հայտնի ջակոնդաների 6-7 կոպիա կա, մեկ Էրմիտաժում է, կարող եք Վիկիպեդիայով բացել նայել, մյուսը գտնվում է Մադրիդի Պրադո թանգարանում, երրորդը կարծեմ Անգլիայում է, չորրորդը իբրև կաշմարա հետաքրքիր չի որտեղ է, երկու ատել 2 տարի առաջ խաբեցին ժողովրդանին, բառից բունի իմաստով 2 հատ ջակոնդա վաճառվեց, մեկը կոպիա ու այդքան հաջող չէին, իբրև կապ չունեին օրիգինալի հետ, 1,750,000 դոլարով մեկը սոտբի աուկցիոնում, մյուսը վաճառվեց մի քիչ էժան, էժանացրին 850,000-ով վաճառեցին, վատ կոպիա, վատ կոպիա, բայց այդ կոպիաները այսօրվա նկարիչ, մեկը ինչ-որ 200 թե 150 տարի առաջ է նկարվել, կապ չունի, եթե կոպիա, եթե կոպիան պետք է լավը լինի, այսօրվա նկարած թե 1000 տարի առաջ, Էրմիտաժին էլ է 200 տարեկան, բայց Էրմիտաժի կոպիան, ասենք, սենց ասեմ, լավ, մի երկու բառը լավ էլ ասնեմ, ես պրոստը լավ կոպիա եմ արել, ամոթ է, այդ կոպիաները պետք է հանել այդ թանգարաններից, բառից բունի իմաստով, չի կարելի։ Դա ես էի ուզում Էրմիտաժինը, ինչ գործ ունի կոպիան թանգարանում։ Չէ, կոպիան ընդունված է, եթե վատն է կոպիան, կոպիաներ կան, Ռեմբրանտի կոպիաներ կան։ Բայց ինչի՞ պետք է թանգարաններում կոպիաներ լինի։ Դե ես տեսեք, նայեք Դավիթ ջան, ասենք Մոնալիզան հիմա լավ կլներ մի քանի տեղ, մի աշխարհում լավ կոպիաներ լինեին, նույնիսկ այդ Էրմիտաժի կոպիայի համար մարդիկ հերթ են կանգնում, էլի ինչ-որ մի փոքր վայելում են, ինքը շատ լավ նկարած է, շատ մաստերներ են արել, բայց դեմքի նմանությունը բացարձակապես, էլ չեմ ասում դեմքի արտահայտությունը, ուրիշ բան է, նմանությունը խարակտերը ուրիշ բան է, խարակտերը չես կարող բռնել, որովհետև ինքը երբ որ մոտենում ես օրիգինալին, ռասպելիվ չիտի է դառնում, հեռանում ես, կոնտուրները գալիս են, մոտենում ես, կոնտուրները կորում են, ֆոկուս է, այդ տեխնիկան ինքը տենց պատկերացրեք 30 քանի շերտ է, նստած այդ դեմքի վրա, այդ իրանք են հաշվել, շատ ավելի, իրանք սխալ են հաշվել, կարող է մի 70 շերտ լինի, այդ տեխնիկան տենց լիսիրով կոչում, ջրիկ, ասենք կետերով նկարում է, հետո ջրիկ, տենց հանգցնում է ու հանգցնում է, նկարում է ու հանգցնում է, պատկերացրիք, նկարում է ու ջնջում է, կոպիտ ասած, ու նորից է նկարում, նորից է հանգցնում։ Բայց այնտեղ շերտը հաստանում է։ Չի էլ հաստանում, միկրոններ են, բայց ինչ-որ մի շերտ հաստանում։ Հա, իհարկե, գալիս է, հետո լաքերը արանքում, շատ բարդ տեխնիկա է։ Մենք ահագին մաստեր կլաս անցանք, ինչպես ասում են, որովհետև արվեստի աշխարհ շատ։ Տես, բայց հետաքրքիր է, ես հիշեցի մեր դասերը, երբ մենք իհարկե անընդհատ խոսում էինք լույսի, ես Թվերի այս մշտական պայքարի մասին, որովհետև ի վերջո մի լույսով կարելի է այնպիսի բան ստանալ կամ թակարակը հաս Թվերի արդյունքում կարելի է այնքան բան փոխել, որ մենք հասկանանք, որ մենք այսօր այստեղ նստած ենք եւ շատ բաներ այստեղ տաղավարում որոշում են հենց այդ լույսի ու Ստվերի արկայության պատճառով։ Հիմա դուք որոշ դետալներ ասեցիք, որ հնարավորություն է տալիս նաեւ գնահատելու մի քիչ մասնագիտական առումով նկարի արժեքը, հա, որովհետեւ ինչպես դուք նշեցիք, մի քանի շերտով նկարել, հետո հատուկ տեխնիկան, այն ժամանակվա պայմաններում է տեխնիկան կիրառելու։ Մենք այսինքն մենակ են առածվածից այս կողմ մի քիչ ճանաչեցինք, ինչ ասել է աշխատանք, հենց կոնկրետ արդեն այն նյութի հետ աշխատանք, որին մենք ծանոթ չենք։ Հիմա դու դես ահագին հմտացար, կգնաս միտեղ կասես, որ ես ասեմ ավելին, երեկոյան նկարը պատրաստ կլինի։ Կանդրադառնաս դրան։ Չասեցիք վերջում կա մի կտավ, որին ուզում եք անդրադառնալ, հայտնի։ Հայտնի կտավ։ Այո, աշխարհին հայտնի, օրինակ հիմա Լեոնարդո դա Վինչի, թե հա, որևէ մեկի։ Դու ինքան շատ են։ Չէ, որ կանադարնաշ։ Որ հիմա դեզ եք Մոնալիզան եղել է երևի առաջին պլանում։ Հաջորդի երկրորդ պլանում Ջենևրա դե Բենչինա, երրորդ պլանում Կզաքիսով աղջիկն է ինձ համար, ուրիշ բան չկա։ Ա, այդ են կարգի մեջ նստած աղջիկը, չէ՞։ Չէ, չէ, Լեոնարդոյի գործերն եմ ես թվարկում։ Ես ուրիշ բան չի գալիս ուղակի։ Կզաքիսով աղջիկը դա բանն է։ Չգիտեմ, Տիկին Սիցիլյանը։ Ահա։ Անդրադառնալու եք հաջորդիվ։ Ճիշտ ասած չգիտեմ։ Չգիտեմ, որովհետև գիտեք, ես մի բան ասեմ, ասենք, սենց չգիտեմ ոնց ասեմ, էլ այդ միտքը, որ ինձ սխալ չհասկանան։ Մեր նկարիչները, ոչ մեր ասելով, նկատի ունեմ մեր ցիվիլիզացիայի, ոչ թե Հայաստանի,
Ասենք ես բոլոր իզմերին էլ բոլորին էլ կողմ եմ, բան եմ, բայց պատկերացրեք ոնց որ դեգրադացվում է քիչ-քիչ այս տարատեսակ իզմեր, իզմեր կան բովանդակություն ունեն, իզմեր կան վաբշե անհասկանալի իզմեր են ու քիչ-քիչ որ նայում ես, ասենք քիչ-քիչ հեռանում է արվեստի աշխարհը, հեռանում է կամած-կամած քայլերով, բայց շատ կայուն քայլերով հեռանում են իսկական մնայուն արժեքներից, որոնք ստեղծել են, ասենք Ռաֆայելը, Ռեմբրանտը, չգիտեմ, չեմ ուզում ասեմ Պիկասոն վատ նկարիչա, բայց Պիկասոյի կողքը եթե Ռաֆայելին դնես, ինքը շատ ծիծաղալու կթվա այն ժամանակ, հիմա ինքը ուղղակի Պիկասոն հանճարեղ նկարիչ է, Քավլիցի, գերեզմանը շուրջը գա է, ես իրան շատ հարգում եմ, բայց ինքը Ռաֆայել չի ու չի կարող լինել, որտեվ դժվար է Ռաֆայել լինել, հենց ասենք Պիկասոն երկու օրում այսպես կտավ էր նկարում, իսկ Ռաֆայելը այդ կտավը նկարում էր 40 աշակերտ ուներ, 40-ն էլ վարպետ էին, աշակերտ չէին, ինքը տենց նկարում էր 4-5 ամսում, իսկ Պիկասոն դե ոնց կարա ասենք Ռաֆայելիդ հայտ համատվի, ոչ թե տենց ինքը գենիա, այլ այդ աբստրակցիան ասենք շատ ավելի մաչելի է, մարդկանց ընկալելի է սարքել, հենց ինքը Պիկասոն ու աշխարհը սիրում է տենց չմտածել, ասենք Ջակոնդայի դիմացը որ դնես մի հատ տգետի, ինքը չի կարա նայի, ինքը կփախնի, հիան այդ նկարը չի հետաքրքրի, նույնիսկ կարող է վանի, ասես ինչ տգեղ կին է, ասենք էլի, տենց եղել են դեպքեր, կրակել են վրան, չգիտեմ ինչ են արել, 12 թվականին մի հատ իտալացի գողացավ, չէ, նկատառումներով ազգային, հա, 2 տարի մահճակալի տակ բանի ճամպրուկի մեջ պահվել է Ջակոնդայի օրիգինալը, բայց եթե կարողացել է գողանալ, այդ արդեն շատ մեծ գործ է, առաջ ընթաց է, ռեստավրացիայի բանվոր, ռեստավրատորների բանվոր իտալացի է եղել, ինքը անդադ այդ որ տարել են, ինքը տարել վերել է այդ նկարը, այնքան տարել վերել է, մի անգամ էլ տարել է ու չի բերել, տարել է ու չի բերել, չէ, տարել է Իտալիա, ձեզ իհարկե շատ հետաքրքիր է լսել, որովհետև ոնց հասկացանք շատ պատմությունների եք ծանոթ, որ կարելի է մոտ գտնվել, այդպես ասած, այդ կարգի մարդկանց պատմություններին և կտավներին, բայց ասեք։ Գիտեք Անուշ ջան, ասենք Լեոնարդոյի կյանքը ես այնքան եմ ուսումնասիրել համ տեխնիկան, ես գիտեմ որորը ինչա կերել նույնիսկ, իհարկե գիտել ասելով ես տարբեր ասենք աղբյուրներից եմ, բայց ամենաշատը նույնիսկ Վազարին ասում է, երբ որ մտնում էինք արվեստանոց, Լեոնարդոյի սեղանին դրված էր սպիտակ գինի, մի կտոր սև սեռի հաց, մի կտոր սող, ինչ-որ պանրատիպ, ինչ-որ բան, որ ինքա իա ոնց որ ընդմիջումն էր, պերերիվն էր։ Լավ է, լեթե պերերիվ է եղել։ Հա, շատ հետաքրքիր։ Կարգին մարդ է եղել։ Դե մենք հուսանք առիթ կունենանք նաև խոսելու այն մասին, որ ձեր կտավները կսկսեն շրջագայել ու դրա մասին կբարձրաձայնենք, մի օր կլուսաբանենք, հաջորդիվ կսպասենք մի ուրիշ կտավի ցուցադրության անդրադարձին։ Ես էլ հույս ունեմ, ինչ որ մի բան կանեմ, ուղղակի հիմա ոնց որ ուղեղիս մեջ դատարկություն է, այսինքն երբ որ մի բան անում ես, հետո արդեն ես կուզենամ մի քանի ամիս հետո հաստատ մի բան կանեմ, բայց չգիտեմ ինչ կանեմ, ասենք այնպես մեծ կտավներ ունեմ փարթամ, անգելներով, բաներով, այսպես վախենալու գործեր ունեմ։ Որ մի բան անեք, մեզ անպայման տեղյակ պահեք։ Անպայման, պարտադի։ Ձեր հաղորդումը այնքան հաճելի էր ինձ, երեխեք։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շատ շնորհակալ, ձեր հարցերը ոչ մի իմ մոտ բան տենց նապրյակ չառաջացրեցին։ Ես մի 4-5 անգամ ուղիղ եթեր եղել եմ մի 15-20 տարի առաջ։ Ու երթվեցի, որ դա շատ ծանր է իմանստում, որովհետև հետո նայում եմ, ասում եմ, այս բանը երևի սենց պետք չանեի կամ դեմքի արտահայտությունը կամ կոշիկներս կարողա տենց ինչ-որ այն չեր բան, հետո տենում եմ, որ սա նորմալ է էլի, մի տեղ էլ կարող է սխալվեմ, իքջել կարող է շատ խոսամ, չգիտեմ։ Բայց շատ հաճելի է ձեր հետ, շատ, շատ, արտակարգ, հավատացեք, անկեղծ եմ ասում, ինձ հանգիստ ոնց որ արվեստանություն նստած եմ, պրոստը մոլբերտես չկա պաշտի մոտ, հա, լույս, ոչինչ, հաջորդ անգամ կբերեմ, շնորհակալ եմ, ես էլ եմ անչափ շնորհակալ հրավերի համար ու ցանկանում եմ ձեր հաղորդմանը ավելի բարգավաճում, ավելի հետաքրքիր մարդկանց գտնեք, բերեք, շատ տաղանդավոր ազգ ենք մենք ու հանկարծ մարդիկ չմտածեմ, որ ես տենց Լեոնարդոյի կոպիա եմ արել, ուզում եմ շուր, ես ընդհանրապես արել եմ, որ վատ կոպիաներ չլինեն, իսկ այդ երազի մասին միգուցե ես մյուս հաղորդմանը համարձակություն ունենամ, մի հատ փոքր բան ասեմ, ես նկարը վաբշետը պատվեր է, տենց ինձ ընդեղից պատվիրել են, ասել են վատ կոպիաներ ա, կարո՞ղ չկարում ես մի հատ
լավ կոպիա արա, գանք, դաբրոն տանք, կներ հեռուստադիտողը, որ ես մի քիչ անցած այս փողոցային խոսակցության, երևի ավելի մատչելի արտահայտեցի միտքը։ Ցավոք ժամանակը սահմանափակ է, բայց մենք ուրախ ենք բացահայտելու տաղանդավոր մարդկանց մեր տաղավարից։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերում գովազդ է, որից հետո կշարունակենք։ Անուշիկ, բայց դու ինչ բամբասկոտ աղջիկ դուրս եկար, խնդրում եմ սկսիր։ Այո։ Այո։ Սկսելու եմ բամբասել Բիոնսեից։ Բիոնսեից, ահա, հասել ենք Բիոնսեին։ Այո, փաստորեն պարզվում է, որ ԱՄՆ-ի հարկային վերահսկողությունը Բիոնսեին մեղադրել է 2018 և 19 թվականներին 269 միլիոն դոլար հարկ չվճարելու համար, հայտնում է People-ը։ Բիոնսեի փաստաբանը հայտնել է, որ իրենք այժմ ակտիվորեն աշխատում են հարկային ծառայության հետ և ակնկալում են մոտ ապագայում լուծել այս հարցը։ Եկչուհու ներկայացուցիչները վիճարկում են 868-766 դոլարը, որը ըստ նրանց տրվել է բարեգործության։ People-ն ընդգծում է, որ նախորդ տարի Forbes ամսագիրը Բիոնսեի կարողությունը գնահատել էր 450 միլիոն դոլար։ Միրոպե 450 միլիոն դոլար կարողություն ունի, խուսափել է 269 միլիոն դոլար հարկ վճարելու։ Ինձ թվում է Jay-Z-ին մարդը չի թողի, ասել է պարտքեր ունենք, խնդիրներ ունենք, ֆինանսական։ Չէ, իրականում, ի դեպ, ես չգիտեմ, այդ գործառույթը ոնց է իրականանում, հիմա տես, վիճարկում են, որ 868,000 դոլարը, թող լինի լավ, 869,000 դոլարը որպես բարեգործություն արվել է և սա պիտի հարկից դուրս գա։ Այսպիսի օրենք ես գիտեմ, որ կա։ Այո։ Բայց հետաքրքիր է այլ բան, օրինակ, այսպիսի հայտնի մարդիկ, ովքեր արդ ունեն հատկապես հանրության համակրանքը ունենալու, ավելի լավ չէ, որ ինքը ենթադրենք բոլոր հարկերը որպես բարեգործություն այսպես վճարի։ Իսկ Անուշիկ, դու չես մտածում, որ իրենք ունեն մարդիկ, ովքեր որ զբաղվում են ֆինանսական հարցերով ու ցանկացած սպորտսմեն կլինի, երգչուհի կլինի, այս մակարդակի, այս համբավ ունեցող մարդիկ, իրենք բացարձակ հարկերից տեղյակ չեն, այդ գործերը անում են իրենց հաշվապահները։ Այսինքն աշխատողներն են թերացել է սարվում։ Երկչույին հարկերը չեմ վճարում, բայց ես հավատացնում եմ կեզ, որ իրանք տեղյակ չեն, իրանք ասում են, որ հարկերը նորմալ վճարեք, ամեն ինչ արեք, որ մենք խնդիր չունենք պետության հետ, որովհետև ցանկացած հայտնի մարդ, աշխարհահռչակ մարդ, ինքը չէր ուզնա, իհարկե մի քիչ ծաղալու հնչում, բայց ես կոպեկների համար խայտառակվեր ամբողջ աշխարհով մեկ, որովհետև իրանք կարողությունը բավականին մեծ է։ Այստեղ մարդիկ մի քիչ շորթում են, ես մտածում։ Շատ հնարավոր է, անշուշտ, այսպիսի միլիոնների դեպքում իհարկե դա էլ կարող է լինել, բայց ես ասեմ, ինչի է այս հատվածի անունը բամբասանք, որովհետև իհարկե որևէ մեկը հստակ չգիտի, թե ինչից է այս խնդիրը տեղի ունեցել, այնպես որ նորմալ է, որ մենք կարող ենք տարբեր կարծիքներ ունենալ։ Մնում է այն, որ մենք ընդհանրապես համացանցից կարողանում ենք իմանալ այս նորությունները։ Հիմա դες երեք օրինակ ես նաև տեսա, մենք բամբասում էինք հայտնի ֆուտբոլիստից Ռոնալդուի, չէ՞, որ վիճել են, որ ինքն ասում է, որ կինը շատ է ծախսում, բայց արդեն համացանցում կար։ Այո, շատ գեղեցիկ նկար էր գծված երկուսով։ Ես երեք ուզում էի քեզ ասել, որովհետև երեք արդեն նկար է, ինքը ուղակի գցել է, որպեսզի կոծկի այդպիսի տեղեկություն էր, սա էլ չէ հնարավոր է։ Ոչ։ Ինչու՞։ Մարդ, ով որ ինչքան գեղեցիկ աղջիկ կա իր ընկերուհին է եղել, չեմ մտածում, որ մեկ կնոջը կորցնելու համար, այսինքն կփորձեր նկարկցել, որովհետև ինքը աշխարհում ամենահայտնի մարդն է ու բոլորը տեղյակ են, որ ինքը ամենահայտնին է, ի դեպ։ Ռոնալդոն ամենահայտնի մարդն է, այո, սոցիալական կայքերում ամենաշատը իրան են հետևում։ Եվ ինքը 1, 2, 3, 10, 15 կին կորցնելուց հետո, եթե նման նկարն էլ չի գցել, չեմ մտածում, որ այս մի կինը իր հոգու խորքում այնպիսի հետք էր թողել, որ ինքը այս նկարը պետք է գցել ուղղակի։ Չի կարող այդպիսի բան լինել, եթե դու ճանաչել ես շատ գեղեցիկ կանանց կամ քո կյանքում բնականաբար նաև փողից ելնելով ու քո կարգավիճակից ելնելով դու կարող ես ունենալ շատ կանանց համակրանքը, ինքը չի կարող ինչ-որ մեկին իսկապես առանձնահատուկ սեր ունենալ։ Ասցիր ինքը ոչ։ Հա։ Չի կարող, այսինքն։ Ոչ։ Դու ես որոշում։ Դե ինձ չես հարց տալի, ես իմ կարծիքի իրավունք ունեմ արտահայտելու։ Դա սա քո կարծիքն է, բայց քեզ համար կարծիքն այնպիսին է, որ հնարավոր չէ մեկին իսկապես ինքնամոռաց սիրել։
Եթե շատ կանայք կարող են լինել քոնը։ Առհասարակ էլ ինչ որ ես խոսում եմ, դա իմ կարծիքն է միանշանակ, իմ կարծիքով։ Հիմա հասկացաք, որ դուք եք այնպես անում, որ կանայք չարանում են։ Ոչ, ես ուղղակի փաստում եմ։ Ինչ ես փաստում։ Որ համբույրի նկարը դա իրոք գցած էր նրա համար, որ ժողովուրդ ամեն ինչ մեր ընտանիքում նորմալ է, դա ուղղակի դեղին մամուլի։ Իսկ ով ասաց, որ ենթադրենք դեղին մամուլի մերանը փակելու համար հնարավոր չէ ուղակի նկար գցել, որի մեջ առանձնապես ոչ մի ջերմություն էլ չկա, ինչ որ նկարը եղել է այն ժամանակ, այդպես մատուցում է, այդ հնարավոր չէ, որովհետև իրապահով դեղին մամուլը ինձ բաներ է գցել, որ ինքը չփորձեց, ինչ որ մեկի մերանը փակել, չեմ մտածում, որ այս փոքրիկ հարցի շուրջ ինքը կփորձեր ինչ որ մեկի մերանը փակել։ Ես քեզ ասեմ, պրոդյուսերները թե ինչ խորհուրդներ կտան նրանց այս կամ այն խոսակցությանը վերաբերել, դրա մասին մենք չգիտենք, որովհետև գիտենք նաև, որ ինքը շատ ակտիվ աշխատում են իրենց պրոդյուսերների հետ եւ իհարկե լսում են նաեւ նրանց տված խորհուրդները։ Դե ինչ, նաեւ այս հայտնիությունը ունի իր գինը, ինչպես ասում են։ Այո։ Դու անձնական կյանք չունես, փաստորեն դու բոլորինն ես, ամբողջ աշխարհին։ Այո, ես էլ դե դրա թանկ վճարվող գինն եմ։ Անցնենք առաջ հաջորդ նորությանը, ուզում ես ներկայացնել։ Այո, իհարկե։ Համացանցում հայտնվել է Meghan Markle-ի լուսանկարը, որը նա չէր ցանկանա, որ աշխարհը տեսներ։ Դե կներեք։ Ասենք թագավորական ընտանիքում նա ի՞նչ նկար է։ Խարս լինելը կցանկանար, բայց հա նկար է, ի՞նչ անենք։ Շատ լավ նկար է։ Meghan Markle-ի հոր։ Ինչքան էմոցիա կա այդ նկարների մեջ։ Եղբոր եւ քրոջ հետ նոր հարցազրույցի հեռուստադիտողները կտեսնեն դերասանու լուսանկարները, որոնք Meghan-ը երբեք չէր ցանկանա, որ աշխարհը տեսնի, ասել է հաղորդավարը։ Օրերս հայտնի դարձավ նաեւ, որ արքայազն Հարին ներկայ է լինելու մայիսի 6-ին Կարլ 3-ի թագադրմանը, բայց առանց կնոջ։ Ասում են Meghan-ը վիրավորված է թագավորից, դրա համար բաց կթողնի արարողությունը, սակայն դերասանու ներկայացուցիչը հերքել է լրատվամիջոցների ենթադրությունները։ Բայց ինձ հետաքրքիր է, այստեղ ասվեց դերասանուհի։ Բայց ինքը դերասանուհի է։ Ես ոչ մի ֆիլմից իրեն չեմ հիշում։ Իսկապես, ես տեսել եմ եւ ի դեպ ասեմ, այդքան էլ ուժեղ դերասանուհի չէ, անգամ հեռուստասերիալում եմ իրեն տեսել, շատ վաղուց նկարված հեռուստասերիալ էր, 10-ականի մասանոց, որտեղ ինքը այնտեղ խաղում էր։ Ես ի դեպ ասեմ, որ անդադ այս պատմությունը տեսնելիս հիշում եմ Մոնակոյի թագավորի կնոջ պատմությունը, էլի դերասանուհի էր, Օսկարակիր դերասանուհի, Գրեյս Կելլին, որը Խիչկոկի ամենասիրելի դերասանուհին էր, որն ամուսնանալուց հետո իհարկե այնպիսի թողուբով սկսվեց, որովհետև իհարկե Մոնակոյում ուզում էին գրավել, ոչ, եղան ուղղակի թագավորական ընտանիքում այնպիսի խնդիրներ տարածքը կորցնելու, այդ փոքրիկ Մոնակոյին կորցնելու, որ ինքը իր վրա վերցրեց, այսպես ասած, նաև որպես այդ թագուհի պատասխանատվությունը վերցրեց պայքարելու եւ Խիչկոկից ներողություն խնդրեց, որ ինքը չի կարող այդ կերպարում հանդես գալ։ Իմիջիալոջ, եթե չեմ սխալվում, այդ ֆիլմը եւս արժանացել է Օսկարի, որտեղ ինքը հրաժարվեց, բայց արդեն 1 Օսկար ուներ։ Ի դեպ ասեմ, Գրեյս Կելլիի պատմությունը միշտ հիշեցնում է ինձ այս պատմությանը։ Անցնենք հաջորդ բամբասանքին, սիրելի հեռուստադիտողներ, Netflix-ը, որ այսքան քննարկման թեմա է դարձել, իհարկե բոլորիս կողմից ամենաանհավանական հեռուստասերիալների արտադրության։ Netflix-ը հրապարակել է Թագը սերիալի նոր կադրերը, ներկայացնելով երիտասարդ Քեյթին եւ Ուիլյամին։ Բրիտանական թագավորական ընտանիքի մասին պատմող Թագը սերիալի 6-րդ սեզոնի լուսանկարներից մեկում երևում են դերասաններ Էդ Մաքվին եւ Մեկ Բելլամին, որոնք մարմնավորել են արքայազն Ուիլյամին եւ Քեյթ Միդլթոնին։ Բրիտանական հեռուստատեսային հիթի, ուզում տեսնելով է խաղացել այս դերասանուն, ահա։ Հիթի նոր եթերաշրջանը կներկայացնի արքայադստեր եւ Ուելսի արքայազնի ռոմանտիկ հարաբերությունների սկիզբը, որը եղել է 2001 թվականին, երբ սովորում էին Սենթ Անդրյուսի համալսարանում։ Բրիտանական թագավորական ընտանիքի մասին պատմող Թագը սերիալի պրեմիերան կայացել է 2016 թվականի վերջին, 6-րդ սեզոնը կթողարկվի 2023 թվականի Աշնանը։ Ես կարծում եմ, սրան կարելի է հետևել, որովհետև այս զույգը ինձ միշտ հետաքրքրել է ու հետաքրքիր է իմանալ այդ մանր մունր պատմությունները։ Ինձ բացարձակ չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է, թե այս պահին խոհանոցում ինչ վիճակ է, այո, այո։ Ինչ ուտել այսօր, իհարկե, նաև խորհուրդ կտա Համլետը, էլի հետաքրքիր ընթրիկ մեր առավոտին։ Դե ինչ արած, մենք միակ հնարավորությունը ունենք առավոտն է, բայց ընթրիկ ենք ներկայացնում, կարող ես գնալ եւ փորձել։ Ինչի՞ մենակ։ Ես կմիանամ։ Խնդրեմ։ Ուհ։ Համլետ ջան, տեսքը բավականին ախորժելի է։
Газа, ինչ կասեի սրան գազարով մակարոն, բայց Համլետը իհարկե այլ ձևակերպում ունի, խնդրեմ Համլետ։ Ձեմ կիպոլա կարոտա պաստան պատրաստ է ասպարագուսով, ձնեբեկով հայտնի, պատրաստում են եղանակը, սովորաբար գազարը թեթև շոգի խաշում ենք, տապակում ենք սոսով, որից հետո ավելացնում ենք լոլիկ սեփական նյութով, ստանում ենք կիպոլա կարոտա սոուսը, իսկ պաստան շոգի խաշելուց հետո տապակում ենք ձնեբեկով ավելացնելով թթվածների հետ հարված, մեկ հատ ձու, մի փոքր հետ արգանակ, ստանում ենք սոսանման զանգված, որից հետո միասնելով մատուցում ենք։ Հարց, որ կուզեմ քեզ ուղել, Համլետ, ինչու է պայմանավորված, որ Դավիթի ծնեբեկերը ավելի շատ են, քան իմը։ Ինքը ասել է, որ սիրում է, բայց ես էլ եմ ասել, որ սիրում եմ։ Եվ հաշիվը խնդրում եմ։ Շատ համեղ է, շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք քեզ, հետաքրքիր առաջարկի համար այսօր, որովհետև եթե մի նոր բան ենք ուզում ուտելու, չգիտենք ինչ, մեզ հայտնի մթերքներով կարելի է այլ բան պատրաստել, պարզվում է, որ այս մակարոնով կարելի է ունենալ այսպիսի, ինչ անուն էր? Կիպոլա կարոտա. Կիպոլա կարոտա այսօրվա ընթրիկը։ Սիրելի հեռուստադիտողներ, այսպիսին էր մեր առավոտը այսօր, հուսանք, որ նրանք, ովքեր հետևեցին, չձանձրացան մեզ հետ միասին, մենք ձեզ խոստանում ենք, որ վաղը նորից ինն անցկես կասենք բարի առավոտ, իսկ այսօր ձեզ հաջողոր ենք մաղթում և ցտեսություն։ Այո, շնորհակալ ենք, որ այսօր մեզ հետ էիք, հուսանք լավ տրամադրություն հաղորդեցինք, կհանդիպենք առավոտյան վաղը։ Հաջողություն։